Վաճառվում է սեփական տուն Նոր Երզնկա գյուղում, Երևանից 20 կիլոմետր հեռավորության վրա։ Ընդհանուր մակերեսը կազմում է 1000 քառակուսի մետր։ Արժեքը $27,000։ Մանրամասների համար զանգահարել 091 031 777։ Բարև ձեզ։ Բարև ողջույն։ Այսօր ուզում ենք խոսենք հաջողություններից, ֆինանսական եւ ոչ միայն, թե ինչպես է մարդը օգտվում կյանքում, օգտվում կամ չօգտվում տրված շանսերից։ Այո, կա գլխավոր օրինաչափություն, որպես օրենք դարձած հասկացողություն. Մարդը, երբ որ ճիշտ ներդրումներ է կատարում իր կյանքում, իր վրա, ներդրումներ թե ֆինանսականի ու թե իմացության զարգացման համար, դա վերադառնում է իրան բազմապատիկ, ու մենք հիմի որոշակի առումով նպաստում ենք այդ առումով տալով որոշակի հասկացողություններ, որոնք դու ընկալելով ու զարգացնելով ձեր համար, կիրառելով ձեր համար, դա կլինի ձեր ներդրումը ձեր կյանքում, որը որ կվերադառնա ձեզ հազարապատիկ։ Այո, կարծում եմ այո, սակայն շատ ժամանակ, եթե նույնիսկ տարվա քարտեզում երևում է, որ մարդու մոտ հաջողություններ են բացվել, որ շանսեր կլինեն հաջողակ լինելու այս տարի, մարդուն պատմում ես, ասում ես, որտեղից, ինչպես դա պիտի գա, ժխտում է, ասում է, ոչ, չի կարող պատահել, ես անվախտ եմ, տենց բաներում չի ստացվի եւ այլ, այսինքն ինքը իրան արդեն ծրագրավորել է, ու այդ շանսերը ուղղակի չի տեսնում կամ հրաժարվում է։ Հա, այդ շանսերը կան, բայց մարդ ինքը պիտի ձեռքով կատարի դա, պիտի իրականացնի, թե ոչ, թաղտին նստած ոչինչ չի գալիս քրտինը։ Փաստացի, մարդը մարդ չի, այլ իրեն սովորույթի ուժով ծրագրավորել է որպես բիոմեքենա։ Դե պեսիմիստ է, նատուրալ պեսիմիստ է, չի հավատում ոչինչին ու չի հավատում, որ ինքը կարող է երջանիկ լինել կամ իրեն մոտ հաջողություններ կարող են լինել։ Այդպիսով ինքը շանսերը կորցնում է, երկու շանս ակնհայտ կորցրեց, որից հետո արդեն ամբողջը փակած էր, այսինքն ամեն ինչ գլխում է, չէ՞, կատարվում։ Սկզբնական վիճակից ելնելով, մարդուն մեղադրել պետք չի, քանի որ այս ամեն ինչը փակիտակ է պահվել հազարավոր դարերով, ու ոչ միայն փակիտակ պահել, այլ աղավաղված են ներկայացվել։ Դրա համար մարդիկ իրենք իրենց համար քայլ չեն կատարում, ու բնականաբար տեղի ունեցող սխալներն ու փորձերը, նստելով որպես բացական, արդեն տանում է դեպի քանդման։ Դե հա, եթե մարդը ասում է, ես անբախտ մարդ եմ, չի կարող պատահի, տենց բան հետ չի լինի, արդեն ո՞նց, անբախտ մարդը ո՞րն է, այն մարդն ու կյանքը մի քիչ ավելի դժվար է, պետք չի համեմատել անընդհատ, ես մեկը ունի, ես չունեմ, այն մեկը արեց, ես չկարողացա, հա, բայց շատ բան մեր ձեռքերում է, չէ, եթե շանսը չես կարողանում օգտագործես, էլ ինչպես շտկես։ Առնվազը 80%-ը, ամենաքիչը։ Այո։ Ու իրականում խոսում ենք ուսուցիչներ, գուրուներ, մասնագետներ, հա, լսենք, սովորենք, բայց ամենաառաջի ուսուցիչը հենց մեր հետ է, դա մեր սխալվելն է։ Սխալվելը, որը որ եթե դիտարկում ես, ապա տեսնում ես, թե ինչ պետք է ինքը քեզ տա։ Ինքը իրան այնքան է ծրագրավորում, մա չի կարող պատահի, այդպիսի բան չի լինում։ Դե ոնց չի լինում, եթե կա, անկանհայտ տեսնում ես քարտեզում, որ դա այդպես է դասավորվել, մոլորակները այդպես են դասավորվել, որ իրեն շանսեր են այս տարի տալիս, եւ այդ մարդը չի օգտվում դրանցից։ Կարող ենք էլի սկսել անցած անգամվա նման կույսից, կամ որից ցանկանաք։ Ինչ կույսից, արի խոյից, սկզբից միջև վերջ, խոյից սկսենք։ Խնդրեմ։ Դե խոյին ինչ է խանգարում, եթե հաջողությունը մի քիչ եկավ, ինքն էլ ինչ-որ, խոյը ընդհանրապես այնպիսի կենդանակերպի նշան է, որ նրա տակ ծնված մարդիկ առաջինը համառ են բավականին,
Երկրորդը, հոսքի մեջ են ընկնում, որևից է, շատ ակտիվ, այսպես ասած, ոզերը տնգած գնում են, և ուզում են, որ իրենց հետևից մարդիկ հետևորդներ լինեն, հետևից գնան։ Եթե իրեն հանկարծ այդ ժամանակ չեն ընդունում, չեն գնում ետևներից, նրանք էլ ուրեմն հիասթափում են, մի քիչ նստում են, մեկ ուրիշ հոսք են տեսնում, մտնում են այդ հոսքի մեջ են գնում, նույն եռանդով։ Եթե հետևորդներ ունեցա, ուրենքը եռանդավոր, եռանդով առաջ կգնա և շատ բաների կարող է հասնել։ Բայց դա խոյի թույլ տեղն է, որովհետև խոյը լինելով ուժային նշան ու գլխավոր ֆինանս ու հաջողություն բերող հասկացողությունը խոյերի համար պետք է լինի նորը մտցնելը, քանի որ էներգիայի առումով, այ իմպուլսիվ է ինքը, իմպուլս, այսինքն նոր, բացել, կայծը տալ, հաղթահարել, այսինքն նորարարություն, իսկ նորարարության համար դիտարկել ուրիշներին բնականաբար նշանակում է կրկնվել, որտեղ որ հենց իրենք էլ չեն իրենց ուժային դաշտը ամբողջովին բացի, համեմատության մեջ դնելով։ Չէ, ես ակնարկեցի նրա թույլ տեղը, որպեսզի հասկանանք ինչն է խոչընդոտում հաջողություններին հասնելու։ Ուղղակի ինքը եթե հանկարծ հետաքրքրությունը կորցրեց կամ հիասթափվեց, ապա մեկ ուրիշ հոսք կգտնի, մեկ ուրիշ տեղ։ Այսինքն գործերը կարող է չավարտի, ավարտի չհասցնի և հիասթափի, ուրիշ բանով զբաղվի, բայց իրեն պետք է իմպուլս, մարսն աղեկավարը, այսինքն և մի քիչ էլ ագրեսիա կա, ընդհանրապես մարսը խոյում ունենում են շատ զինվորականներ, որոնց աշխատանքն է դա, ոչ թե ինքը ծառայում է ուղղակի, այլ որոնց աշխատանքն է դա։ Բայց ձեր ասած այդ, որ ինքը իր գործը միջև վերջ չի հասցնում, դա որ բացական ներկայացրեցիք, դա իրանց հենց դրական կողմն է, եթե գիտակցում ենք սա, ապա ինքը հենց ցանկացած նոր բան սկսելու ու առաջ տանելու, այսինքն ցանկացած նոր բանի ճամփա գցողն է, նորը բացողն է։ Այո, ինքը շատ ավանգարդ է, ինքը առաջինը պիտի լինի, ամեն տեղ պիտի առաջինը լինի, բայց բան նրանում է, օրինակ, եթե ինքը գործը ավարտի չհասցրեց, մեկ ուրիշ բան սկսեց, լավագույն դեպքում ինքը այդ գործը մեկ ուրիշ մարդու, այդպես ասած, ուսերին է դնում, կամ իր հետևորդներին է տալիս ավարտեն, այսինքն ինքը չէ, ինքը մի նոր բան է տեսել, նոր իմպուլս է տեսել, գնում այդ նորով։ Քանի որ խոսացիք մի ուրիշ մարդու եւ այլ, ստեղ հասկացողություն ասեմ, որ նման իրավիճակներում խոյ գործանողներին խորհուրդ եմ տալիս օգտվել երկու այլ նշանից, կշեռքից ու երկվորյակներից։ Առաջնային առումով այդ երկու նշանը, եթե եղան խոյի կողքին որպես գործընկեր, ապա գործունեությունը չափից դուրս ոչ թե հաջող է գնում, այլ հասցնում է վերջակետի ու հենց նոր բան, այն որ ասում ենք, չէ, ինքը ճամփա գցողն է, կշեռքի ու երկվորյակի օգնությամբ ավարտին ոչ միայն հասնում, այլ առավել է բացում։ Այն փորձենք հասկանալ, ինչի կշերքի և երկվորակ։ Երկվորակը առաջինը մտածողն է, ինֆորմացիոն դաշտն է, խոսակցականն է, շփումն է մարդու, իսկ կշերքը շատ ներդաշնակ կենդանակերպ է, հենց մարսը, խոյը գտնվում է հենց կշերքի դիմացը, այսինքն մարսը, որտեղ որ խոյում շատ ուժեղ է, հա, ագրեսիա է, ուժը, անվախություն է և այլը, մարսը կշերքում շատ թույլ է, իրեն չի կարող արտահայտել, և հենց այդ պատճառով կարող է, պատճառներից մեկն էլ դա է, որ կշերքը մի քիչ տատանվում է։ Այ, էտի արդեն, որ հասնենք իրենց կխորանանք, այո, մի հատ հասկացողություն էլ ասենք խոյի պահով ու անցնենք առաջ, միջև կհասնենք կշերքին, երկվորյակին և մնացածին, բնականաբար փող կոչվածը, որ եկավ, բաշխում է, չէ, մարդը իր գործունեության մեջ, խոյերի համար
պետք չի, որ փողը կուտակված պահի մի տեղ։ Ինքը շրայլող է։ Շրայլողի պահը չէ։ Ծախսող է։ Երբ որ պահում են, չէ, մարդիկ փող կամ ներդրում են կատարում, մի քանի տեղ պետք է ներդնի կամ մի քանի տեղ պահի, թեկուզ բանկերում չի դնում կամ մի քանի տեղ, հա, թեկուզ իր տան մեջ, տարբեր տեղերում դնի, այսինքն ցանցային թույլտվություն տա, թեկուզ մակետ տան մեջ հասկացողության պահով։ Այ էներգետիկ, էներգոինֆորմացիոն առումով խոհերի համար շատ լավ է։ Կարող է։ Որովհետև, նայեք, ենթագիտակցության մեջ հիշում ենք, չէ, խոյը բացող է, այդ վերջի հասնելու պահը իր մոտ թույլ է, ու ինքը արդեն ունի պատրաստի մի քանի տեղի ներքին ենթագիտակցության մեջ, այ ներքին պաշարը, որ կա տարբերակներ։ Տարբերակներ, այո։ Եթե որևիցե այդ տարբերակներից մեկը իրեն շատ է հետաքրքրում, անպայման հետո կշեղվի այդ տարբերակով, բայց ինքը ուղղակի շատ էգոիստ է, դա էլ է իր թույլ կողմերից, ես ասել է և ինքնը հավան է, շատ ժամանակ դա էլ է խանգարում իրեն, ինչպես այդ բոլորը հաղթահարին։ Նախ այդ նույն բանը եկեք հասկանանք, որ եթե չլիներ, ապա նա չէր կատարի ոչ մի քայլ ու մեծ ճամփեն բացողի ուժը չէր կարող կրի իր ուսերին, այսինքն այդ էգոիզմը, եսասիրությունը պետք է ասենց ասած վերաձևափոխի դրական առումով, էգոիզմը, եսասիրությունը հասկանա, որ այն մեծ ուժն է, որով որ պետք է բացի հոգևորը, ոչ թե զուտ դրա նյութականի առումը առաջտանի, այ սա է պայմանը, որը որ կբացի շարունակությունը։ Ուղղակի եթե մի քիչ խոչընդոտ է առաջանում, ինքը չի կարող առաջ գնալ այդ նույն իր երանդով, փոզերով սենց, դրա համար, ապա նա շատ ջղայնանում է, դառնում է կռվարար։ Դրա համար ասեցինք, նա միտքը գցեց, ճամփեն բացեց ու պդի սպասի արդեն ինքն իրեն զարգացնի, ինչ նոր տարբերակ զարգացնի ու սպասի, որ այդ նորի ուժային դաշտը կուտակվի, որովհետև տվեց շրջապտույտը պետք է առաջ տանի արդեն, երբ որ ինքը այդ համբերությունը չի ունենում, նորից կանգ է գնում, դրա համար խորհուրդը այդ ուժային դաշտը առաջ մի տար, արդեն կանգ ու սպասի, որ կուտակվի, թե գիտելիքով, թե ինքդ քեզ սովորելով, թե շրջապատը, որ արդեն շրջապատի դաշտը ներդաշնակվի ավտոմատ, հա, գցած հասկացողությամբ, էությամբ քո համար։ Նա շարժ պիտի լինի, նա համբերությունը չունի նստի սպասի։ Ուրեմն պիտի սովորի։ Վերջ, պիտի սովորի, մարդը ինքի վրա պիտի աշխատի։ Դրա համար օրինակ նայի, եթե երեխաներ են, փոքր խոհեր են, հա, ծնողների խնդրում եմ առաջի հերթին երեխային սովորեցնել յուրաքանչյուր գործ, ամենահասարակ ավարտի հասցնի, այսինքն երեխայի հետ 3-4 տարեկանը, բայց արդեն կարելի է մեծի պես նստացնել, հետը խոսել, ես ինչ բան ուզում եմ անեմ, ուզում ես բալիկ ջան, հաստատ անելու ես, տես, արի պայմանավորվում ենք, պիտի սկսածը ավարտի հասցնես, եթե ավարտի չես հասցնել, ուրեմն մի սկսի, ինքը սկսում է մտածել, ինքը կարա այստեղ, դրանով խոյի մոտ ձևավորում ենք նաև շարժը, որ ինքը մենակ խոյ չլինի, որ ինքը թույլ տա, որ իր մեջ ինֆորմացիա, էներգիան աշխատի նոր ձևերով դրսևորի, բայց եկեք պայմանավորվենք մեր ունկնդիրների համար եւս, երեխաների համար առանցին թեմա, թեկուզ հենց հաջորդ անգամ, հա, այսօր շարունակենք զրուցել, եթե հաջորդով, ապա ցուլի մասին։ Հա, ցուլի մասին, դե այստեղ խոյի մասին ասենք, որ եթե հաջողությունների է հասնում, եթե ավարտի է հասցնում, թեկուզ մի բան, ապա ֆինանսական հաջողությունն էլ հետն է գալիս եւ բնականաբար, հա, բնականաբար, ինչը որ ասում ենք, բնականաբար դա, այո, մենք ֆինանսների եւ հաջողությունների մասին ենք խոսում, այսինքն խոյը պետք է մի քիչ համբերություն եւ միշտ հաշվի առնի, որ նոր բան պիտի բացի, այո, միշտ ճամփա բացի, այո, ճանապարհ բացելը ինքը առաջինն է էլի, ինքը իր էգոն լրիվ կբավականացնի, բայց
պետք է մի քիչ համբերություն, առաջինը, եւ երկրորդը էլ ինչ։ Կարթեցեց, սպասի, այսինքն։ Հա։ Ոչ թե ամեն վարքյան բարձացնի տեսնի ինգելը, թե չէ։ Ձուկը բռնվելա, թե չէ։ Լավ։ Ցուլ։ Դե ցուլը առաջին հողի նշանն է։ Եվ ինչպես առաջին հողի նշան, հողի նշաններից ամենանյութականն է պրակտիկը։ Բոլոր հողի նշաններն են պրակտիկ, գույցնել, այտեղ ճուրնել, ցուլնել, բոլորն են պրակտիկ են, այո։ Առաջի ցուլը առավել։ Դե հա, պրակտիկ է, հատկապես նյութական, ֆինանսական ոլորտում, որովհետև ինքը շատ է սիրում, Վիներան է ղեկավարում, շատ է սիրում ներդաշնակ շրջապատ, գեղեցիկ կահավորած տուն, գեղեցիկ թանկ հագուստ, ինքը դրա համար պատրաստ է լավ աշխատել, շատ աշխատել, աշխատունակ է շատ, շատ աշխատել, որպեսզի այդ գումարները աշխատի, բայց այստեղ գայթակղությունը հենց այդ գումարներով էլ գայթակղվում է։ Օրինակ, եթե շատ փող ունի, ոմանք ծուլանում են, ասում են, դե լավ, արդեն ամենջ ունեմ, ինքը աշխատում արդեն փող բերում է, մյուսները շատ աշխատունակ են, շարունակում են աշխատել, բայց օրինակ գայթակղությունները ընդհանրապես նայում ենք սև լուսնով, հա, սև լուսնը եթե խոյում է, ինքը գայթակղվում է իր դիրքով, ուժման պայման առաջինը լինի, հասնի եւ այլը։ Եթե ցուլում է, ուրեմն նա փողով է գայթակղվում, այստեղ իր մոտ կարող են առաջանալ կտակի համար կռիվներ, ուրիշի փողերին էլ հետը, սաղ ինձ, այսենց բաներ կարող են առաջանալ, այստեղ ինչ անենք ցուլի հետ, որպեսզի նա շատ համառ է եւ էլի պոզեր ունի, պոզերը տնկած համառ գնում է առաջ։ Նախ ասեմ, դրա դրական պահը այն է, որ աշխատում է անկախության գաղափարը։ Ճիշտ է, չի հասնում ջրհոսին, որովհետև ջրհոսը դա դիտարկում է գեր հասկացողությամբ, ամբողջ առաջ տանելու ցուլն էլ ինքը բոլորի համար ցանկանում է, բայց առաջի պրակտիկ ինքն է ապահովում է անկախության գաղափարը, հա, հոգևորի ու նաև նյութականի ամեն ինչի առումով։ Եթե դա չլինի, ապա մարդը մարդ չի դառնա, եկեք սկսենք ստեղից այդ ու շարունակություն, որ ասում ենք փողի գայթակղությունը, ստեղ շատ լավ է, որ փողը կա, եկեք հասկանանք, որ փողը ինքը էներգիայի աղբյուր է, չէ՞, ինքը էներգիայի աղբյուր, ինչքան է, որ մենք ասենք նյութական զուտ, առանց նյութականի չի կարող լինել նաև առաջ խաղացումը, զուտ հոգևորով կկտրվի կյանքից առավել եւս հողից, հենց հողը ինքն է դա ասում։ Դե շատ հոգևոր չի լինում։ Ստեղ, չէ, լինում է։ Այ հենց գաղափարը, երբ որ ինքը չգայթակղվի, իմաստը դնում ենք բնության հետ ներդաշնակ լինելու առումի վրա։ Բանն նրանում է, որ այստեղ ազատության գաղափարը լարված է ջրհոսից, ցուլը 90 աստիճան է քառակուսն լարված ասպեկտը, այսինքն ազատության գաղափարը իր մոտ մի քիչ շեղված է իմաստը, ինքը ուրիշ կերպ է դա հասկանում, դե դրա համար ենք ասում գիտակցաբար մոտեցումը, գիտակցաբար, ու դա բոլոր այս ասածը, որ ասում ենք ամեն նշանի կարգավորման ուժեղութուլ տեղերի պահով գիտակցաբար մոտենալ հասկացողության ու վերարժևորել։ Եթե սա ցանկացած նշան ինչքան ուզմա գերեզոր ունի, միշտ կան եւ դրական եւ բացական կողմեր, հա, հասկացողությունը ինչ որ խոսում ենք վերարժեվորելու մասին է, վերարժեվորել, ակտիվացնել իր դրականը, չ վախենալ, որ կարող է չաշխատել, օրինակ ծուլերի մոտ կա վախի հասկացողությունը, տվյալ բան, եթե հանկարծ չի տեսնում, թե ինչպես պիտի գա կամ որտեղից պիտի գա։ Հա, նյութական հոսքը եթե կորցնում է, չի տեսնում, իհարկե վախենում է։ Ու վերարժևորելու հասկացողությունը տվյալ պահին ձեռքից վերցնել ցենց կոչված փոխհասկացողությունը ու ասել դա վատ է, չէ, հարցին պետք է ուրիշ տեղից մոտենանք, այլ այդ
որպեսզի ինքը չընկնի այդ էգոյի բացասականի ազդեցության տակ, հա, հենց պետք է ինքը բնության հետ շփվի, այսինքն հոգևորի դաշտը ակտիվացնի։ Այդտեղից փողը առավել շատ կգա, որովհետև ներդրումը բնության ներդաշնակության հետ ու կյանքը կտանի առաջ։ Թե չէ ինքը շատ աշխատունակ է եւ կարող է այդ ներդաշնակ իր շրջապատը ստեղծել, տունա, հողա, հողակտորը եւ այլը, դա նրա համար շատ կարեւոր է, այսինքն հողին մոտ ավել ինքը։ Ու շարունակությունը, եթե խոսում ենք հաջողություն, ուրախության դաշտ, փողի հասկացողություն, ապա պետք է փորձի գտնի նորից տարբեր ճանապարհ, թեկուզ քիչ-քիչ, թեկուզ կա, չէ՞, ասում ենք, գործ անեմ, այսքան ինչ փող գա, հա, որոշակի նշանների համար դա կարող է բերի հաջողություն, բայց ծուլի համար քիչ-քիչ, բայց տարբեր տեղերից ինքը իր մեջ նորից պետք է փորձի այդ ցանցը գցի, որտեղից է հնարավոր։ Սա էլ եւս ակտիվացնում է հոգեվորի դաշտը։ Այո, երևի թե այո, որովհետեւ եթե վերցնենք ղեկավարին, Վեներան, Մարսը, խոյ ղեկավարը, Մերկուրին երկորակի ղեկավարը, Մերկուրին ամենա երիտասարդն է, հետո ուրեմն գալիս է Վեներան, ծուլի ղեկավարը, հետո Մարսը, դա տարիքային առումով եմ ասում, Մերկուրին դա մեր երիտասարդությունն է, այսինքն ավելի երիտասարդ ժամանակն է, հետո արդեն խոյի տարիքն է, հետո արդեն ծուլի տարիքն է, միջին տարիքը Մարս։ Դե հիմի որպեսի, եկեք հասկանանք, որպեսի Մերկուրին, հետո Վեներան, հետո խոյը, խոյը որտեղ Մարսը, դա միջին տարիքի 40 մոտ մարդիկ են, Վեներան ավելի երիտասարդ։ Հիմա հասկացանք, ուրեմն, այսինքն տարիքով քանի որ ինչքան փոքր են, չափսնելա փոքր, այդպես ասած, եթե իրեր վերցնենք, Մերկուրիա, Մարսա, Վեներա, չէ՞, իրեր եթե վերցնենք, ամենամանր իրերը Մերկուրինա։ Հետո նույն բանով, դե եթե հասկանանք Մերկուրիի գաղափարը, տվյալ պահին տեղեկություն բերող, չէ՞, որն էլ հենց ինքը շատանալով նաև, եթե չի հասցնում վերաձևափոխվի, վերարժևորվի, առաջացնում է լարվածություն։ Հա, հիմա ուզում եմ ուղղակի ասեմ, որ հա, մի քանի հատ, մի քանի հատ, որպեսզի ընդհանուր մեծը լինի։ Տարբեր ճանապարհ։ Այո, տարբեր ճանապարհներ լինի, այո, մի քանի հատ։ Ձերքի բոլոր մատներից օգտվելու գաղափարը։ Այո, այո։ Սրա մասին ընթացքում կարելի ասել, ուղղակի ընկնդիրները ուրախ լինեն, որովհետև անցած անգամ մեկնաբանությունում գրել էին մենակույսի մասին է խոսում, մեկը գրել էր մենակը շարքի մասին է խոսում։ Ոչ, բոլոր նշանները անցան։ Ու ասենք տվյալ պահին ցուլի մասին են խոսում, ցուլի պահը հետաքրքիր է օրինակը բերելու առումով բոլորի, հա, ասենք Մերկուրին ճկույթը, չէ՞, լարված է ակտիվացրու ճկույթը, հա, Վեներան, Վեներան ուրեմն ծուլերն են ակտիվացնում, որպեսզի բութ մատի, այո, թմբիկը ակտիվացրու էներգիայով շփելով, հա, տարբերակները օգտագործեն, կամ ասենք վզի 4-րդ ողը ակտիվացրու Մերկուրիի դաշտի լարվածություն, համ լարվածությունը թողելու համար, կոնկրետ Մերկուրիի պահով եթե խոսում ենք, համել ակտիվացնել տեղեկություն ստանալու հաճախականության դաշտը, որ քո մոտ հեշտ աշխատի։ Ուրեմն հասկացանք խոյի եւ ծուլի մասին, հիմա անցնենք երկորակին, վերջնական։ Երկորակը դա ինֆորմացիոն դաշտն է, դա շփումն է մարդկանց, խոսքն է, բառն է եւ միտքն է, այսինքն եւ նաեւ նախնական ուսումն է, այսինքն նախնական դպրոցն է, փոքր դասարաններն են, բարձր դասարաններ, տեղեկություն ստանալ, այո, շփվելու հզոր կարողություն, վերլուծելու հզոր կարողություն, որն է բարի ուժը հասկանալ, վերլուծելը, որի շնորհիվ որն է տալիս է հենց հաջողությունը զգալու ու փողը զգալու, կառավարելու ունակությունը։
Եվ նայեք, այստեղ ուրեմն երկվորակը դա փոփոխական նշան է, այսինքն երկվորակ արդեն իր երկու բառից է, այսինքն սա մենակ չէ, երկվորակը չի սիրում մենակ մնալ։ Առաջինը, երկրորդն էլ միշտ կարծես փնտրում է իր երկրորդ կեսին։ Եվ երկորակը Մերկուրին ամենաերիտասարդներն են, երիտասարդ մարդիկ են, եւ փոքր ժամանակից են նրանց արդեն կրթությունը ստանում, սովորությունները ձեռք բերում, մտածել սովորել, բարի հզորությունը հասկանալ։ Այստեղ շատ մեծ դաշտ է, դա սկիզբն է, մենք բոլորս էլ անցնում ենք ամբողջ 12 նշանները մեր կյանքի ընթացքում, այդպես մենք ունենք նույնիսկ պրակտիկա, որ նայում ենք պրոգրեսիաները և դիրեկցիաները, այդ պրոգրեսիաներում արևը ամեն տարի հաջորդ նշանում է, այսինքն ամեն նշանում ինքան տարի է ինքը մնում, եթե հաշվարկենք, ուրեմն մենք կարող ենք հաշվել, այս տարի մենք ինչ ենք մեզանից ներկայացնում, քանի որ արևը պրոգրեսիվ, եթե փոխում է իր նշանը, ապա դու այդ հատկությունները ձեռք ես բերում, եթե հանկարծ ասում ես դու այս տարի ասենք, թե այդ ծեղջյուրի սովորություններից պետք է ունենաս, ասում ահա ես ինքս իմ վրա զարմանում եմ, բան եմ, մտածել եմ սովորել, վախերը առաջացել, բա որ ես մեծանամ ու ջուր տվող չլինի, հաց տվող չլինի եւ այլ եւ այլ, այսպիսի բաներ ա պատմում, այն բաները, որոնք կարա ասի այդ ծեղջյուրը, այսինքն այդ հասկացողությունը կա, այո, ու ասենք էներգիայի առումով երկվորյակների այդ ուժային դաշտը, գերհզոր ուժային դաշտը, երբ որ սենց կոչված իր կիսվում է, հա, միաժամանակ երկուսը հանդես են գալի, այդտեղ եւ ուժեղ լինելով, որ երկու ուժային դաշտա, բայց թույլ տեղ է այս առումով, որ պահի տակ որոշում կայացնելը շատ դեպքերում կարող է չստացվի, ու որոշումը չկայացնելով արդեն հետո հետ են գնում ու չի կարողանում առաջ տանել։ Ուղղակի նա շատ փոփոխական է, ինքը հիմա կարա մի բան ասի, երկու ժամ հետո ուրիշ բան ասի, այսինքն ինքը իր վերջնական որոշումները ներսում չի անում, բայց հայտարարում է այս այսպես է եւ վերջ, բայց ինքը իրեն իրավունք է վերապահում անթատ փոփոխել։ Հիմա նայեք, դա որպես բացական ներկայացրեցիք, չէ՞, այո, բայց օգտվենք դրանից հենց երկվորյակի համար, ուշադիր լսեք երկվորյակներ ու նաև նրանք, ովքեր կուզեն տվյալ պահին երկվորյակ հանդես գան, ուժային դաշտը այդ որ մանր, այսինքն փաստացիով ընդունենք, որ ստրատեգ չի, ու քանի որ ստրատեգ չի, ցանկացած գործ ինչ որ անում է, հենց թող գիտակցված մանր սցենարների վերածի երկվորյակը, ու հարցին մոտենա, թեկուս մանրը, չէ՞, տակտիկա ինքը, մանրը էլի մանրերի վերածելով ու կհաստի գեր հզոր արդյունքների, ու այդ բացականը գիտակցաբար էներգիան վերաձևափոխեց, աշխատացրեց դրական ձևով։ Եվ երկվորակները իրականում կյանքում բավականին հաջողակ են, իրենց թույլ տեղը նյարդներն են, հա, իրենք չեն կարող, օրինակ հետները խոսում ես, ինքը քայլում է, չի կարողանում ոտքերը ձեռքերը հանգիստ պահել, անթատ շարժման մեջ են։ Բնական է, ուստի գիտակցաբար մոտեցում է, էլի ասենք մարդը ինքը իմանալով ուժեղ ու թույլ տեղերը, ուժեղը պետք է ակտիվացնի, բացականը իմանալով վերաձևափոխի, որ որպես ուժեղ աշխատացնի, որպես ուժեղ կողմ, դա եմ ուզում ասեմ, այսինքն տվյալ առումով ասենք, եթե օգտվում ենք կենցաղում հաջողություն հասնելու համար, տեղեկատվական ինֆորմացիոն ոլորտից օգտվելը, այո, եւ կամ աշխատել այդ ոլորտում, որն է մոլորակը, գլխավորը Մերկուրին, այսինքն նորից տեղեկատվական աշխարհ, այո, Մերկուրին է նրա ղեկավարը, դրա համար խոսքը, բառը, խելքը
Իմիջիայլոց երկվորյակի համար հեշտ է տեղում լինել։ Հեշտ է, գիտեք ինչ առումով, ասել եմ, ներկայի դաշտի բաղադրիչ կենտրոններից մեկը մեր կոկորտն է։ Այո։ Հիմի, կոկորտի կենտրոնը կոնկրետ ներկան է, հա, այդի հետո կբացենք, որ սա ներկան կենտրոնը արևն է, վերևը ինչ մոլորակներ են, ներքևը ինչ մոլորակներ, դա այդո, բայց ինչ առումով սա շեշտեցինք, որ մոտիկ է կենտրոնին, որովհետև հետև մոտորապես 4-րդ ողը մի քիչ վերև է, բայց կենտրոնի հատվածում 4-րդ ողը, հենց քանի որ նորից Մերկուրին է, ապա երկվորյակները հեշտ են ներկայում լինում, դրա համար իրանք մեծ հաշվարկները դժվար է ստրատեգիան, բայց դրա համար էլ եթե հասկանում ենք, սա հասկանում ենք, որ տակտիկան հզոր է, ուրեմն տեղում ճիշտ որոշումները կարան գեր հզոր առաջ տանեն, դրա համար էլ հենց իրենք հաջողակ են, ընդամենը պետք է դիտարկեն իրանց մի բանից անցնել մյուսին կամ միաժամանակ մի քանի պրոբլեմների մասին մտածել եւ նրանց առողջական թույլ տեղը ուրեմն նյարդներն են եւ այն որ նա նույնիսկ քնած ժամանակ չկարողանում անջատի ուղիղը հանգստանա ուղիղը որտեղ անընդհատ մտածում է Գեր ծանրաբերված է նրա ուղեղը, անընդհատ, հոգնածություն է դրանից գում, այստեղ ինչպես անենք, որպեսզի նրանք կարողանան հանգստանան, ուղեղը հանգստանան։ Դեսպային չէ ցանկանա առողջությանը խորանանք, որովհետև դրա մասին առանձին թեմա կխոսանք, հա, բայց եթե ասել ենք, ուրեմն երկվորյակի համար Գեր ծանրաբեռնված վիճակը ընդամենը պետք է բաշխի։ Ոնց ասինք, չէ, հաջողության ու ֆինանսների համար բաշխել մանր սցենարների։ Հիմի տվյալ պահին էներգիան գեր ծանրաբեռնված ուղեղում, գլխում, հա, վերցնում ենք այդ գլխի հատվածը գիտակցաբար ու կարճ արտաշունչերով, հա, ամեն արտաշունչի հետ պատկերացնում ենք, որ այդ արտաշունչի ժամանակ էներգիան ուղարկեցինք կոնկրետ մի օրգան, հենց վերևից ներքև, ասենք մի արտաշունչ, կոկորդ, հետո մյուսը, ուս, հետո մյուս ուս, հետո սիրտ, թոք, ստամոքս, հետո ուսենց բոլոր օրգաններ, հա, աղեկներ, միջև ոտքեր, ձեռքեր, հա, այսինքն գեր ծանրաբեռնված, այ եթե ուրեմն մնացած տեղերը չի լիցքաթափվում, այլ լիցքավորում ա թույլ տեղերը արդեն։ Մենք նայեք, լիցքաթափում բառը դուք ճիշտ եք ասում, բայց եկեք նորից վերաձևափոխենք, նոր արժեք տանք մոտեցումին, որովհետև մարդու ենթագիտակցության էներգիան որպես էներգիա ինքը դրական բառն ա սիրում, հա, լիցքաթափել, թափել, այդ մենք ենք հասկանում, որ լիցքաթափելը թեթևացում, բայց երբ որ լսում ենք լիցքավորել, ավելի ենք, չէ, ակտիվանում, հա, դրա համար եկեք ասենք, լիցքավորում ենք թույլ տեղերը, թույլ օրգանները, հա, հասկանալի։ Իդեպ ցուլինը կոկորտն է, խոյնը գլուխն է, գլխացավը եւ անոթները գլխի, իսկ ցուլինը կոկորտն է, թույլ տեղերը առողջական։ Անցանք ուրեմն խեցգետնին, խեցգետնի ղեկավարն է Լուսինը, խեցգետինը չափազանց էմոցիոնալ է, բայց նաև դրա հետ միասին փակ նշան է, այսինքն էմոցիաները, այն ինչ որ ինքը կարող էր արտահայտել, չի արտահայտում, պահում է իր մեջ, եւ դա է հենց Լուսինը ստամոքսն է, դա է հենց որ իր փակ էմոցիաները, որը ինքը կուտակում է ներսում, քայքայվում է իր ստամոքսը։ Այ այդ նույն ստամոքսը քայքայվում է, եթե խեցգետինը իրան որպես խեցգետին չի պահում, այսինքն էներգիան, տվյալ պան եթե ասում ենք հաջողություն կամ ֆինանս, հա, խեցգետինները կարողանում են ճիշտ օգտագործեն փողը գնումների ժամանակ, հա, այ այսինքն այդ օգտագործելու հաշվարկը շատ ճիշտ է, բայց իրանց մոտ թույլակուտակում հասկացողությունը, կուտակելը, դրա համար հենց բնականից էլ է այդպես, հա, մարսողության խախտումը որ գնում է, դրա համար կուտակելը թույլ է իրանց մոտ, այսինքն իրանք պետք է օգտվեն նրանից, ինչը որ ճիշտ է իրանց մոտ, ճիշտ կատարելը։
խեցգետինն էլ ուժեղ նշաններից մեկն են։ Օրինակ, ցուլն է շատ ուժեղ, առյուծը ֆիքսված նշանները, հա, կարիճը, ջրհոսը։ Ուժեղ է, բայց պրակտիկ չի։ Հզոր են։ Հզոր, բայց պրակտիկ չի։ Խեցգետիններն էլ էլի թույլ նշան չէ, կարող են շատ բաների հասնել։ Ես ասել եմ, իմ համար բոլոր նշանները գերհզոր են։ Ուղղակի պետք է իմանանք, կոպիտ ասած, այսպես ինստրուկցիա։ Օրինակ, եթե գիտենք, որ խեցգետինը պրակտիկ չի, ապա գիտակցաբար ինքը իր վրա պետք է աշխատի պրակտիկ հասկացողությունները կանոնակարգելու համար։ Դե խեցգետին, որ ասում ենք, պատկերացնում ենք այսպես. տուն, ընտանիք, հայրենիք, այսինքն իմը, ամեն ինչ իմը, դրա համար սուրբ է, ընտանիքի համար, հայրենիքի համար, ամեն ինչ կանի կյանքն են կտա, իր երեխաներին, տուն, ընտանիք, այդ ամենը իր համար է։ Ընտանիք եթե չունենա խեցգետինը, ինքը իրեն դժբախտ է զգում։ Հա, մի տրամաբանորեն, էներգոինֆորմացիոն դաշտում, երբ որ էներգիան ասոցացվում է, սենց ծրվում է, այդ հասկացողությամբ, այդ ամբողջը, որ վերցնում է, հա, դա ստրատեգիան է, չէ, դրա համար ինքը պրակտիկ չի տեղում առումով, այդ առումով, որպեսի հարցը կանոնակարգվի, հա, եթե կուտակումը չունի։ Ընտանիքում պրակտիկա։ Եթե ինքը գիտակցաբար չի անում, ընտանիքում լինելով հանդերց, հա, ինքը իրան թուլացրեց, ընտանիքին է կթուլացնի։ Հա, կարող է։ Այստեղ ուղղակի ամենախոցելի տեղը խեցգետնի իրան նեղած կոտությունն է։ Կներսակցում չի ասում, բայց նեղանում է։ Դրա համար է սրտի նեվրոզը, դրա համար է տալիս է ստամոքսին։ Սրտի նեվրոզը ստամոքսի խանգարում, դա իրար հետ փոքր շաղկապված են։ Այո, շաղկապված են։ Ու ինչ անենք իրան։ Դե ես օրինակ միշտ ասում եմ, եթե խեցգետին եմ տեսնում, ասում եմ, պրոբլեմներիդ մասին ընտանիքի հետ խոսի։ Մարդուն լեզուն տված է, որպեսզի խոսի։ Երբ խոսում ես, պրոբլեմիդ կեսը գնում է։ Հա, դա մոտեցում է։ Իմ մոտեցումը մի քիչ առավել առաջ եմ տանում, քանի որ կա ստրատեգիան, հա, ուրեմն ինքը պետք է թույլ տա աբսուրդի հասնող, հա, հասկացողություն իր համար, իր կյանքի հաջողության համար, թեկուզ իր մտածողության դաշտում լինի, որ դա աշխատացվի։ Երկրորդ հասկացողությունը, հիշում եք, չէ, ասեցի, էներգիան ինքը կարողանում է ճիշտ օգտագործի գնումներ կատարելու ժամանակ, բայց կուտակումը, քանի որ չկա, մտածված ձևով սենց շատ սովորական, հա, նորից ենթագիտակցության մեջ էներգիան, որ ներդաշնակում գնա, օգտվում ենք ամենասովորական հասկացողություն, որ ժորթական լեզով ասած կաս ենք հավաքում, հա, ինքը եթե ամեն օր գցում է կուտակում կասը հավաքում, հա, ամեն օր ընդունենք կոպեկ սովորական, իր մոտ ենթագիտակցության մեջ գիտի, որ հավաքված պաշարը կա, ու այդ նեղած կոտությունն է գալիս էր իր ենթադրյալ չկայացվածությունից, որը որ սովորույթը, որ չի տեսնում, որ կա, արդեն թուլացնում է, չէ՞։ Հիմա գիտակցաբար եթե կատարում է այս քայլը, գիտի, որ հավաքում է, ստեղ արդեն քանակը կապ չի ունենում, ստեղ կապա ունենում էներգիայի ներքին առկայությունը։ Հասկացաք, խեցգետին ներքյան, ուրեմն կուտակում եք ոչ թե նեղացությունները ներսում, այլ կասայում գումար։ Ու էլի գիտակցված այդ մոտեցումը նախորոք կառուցում եք ստրատեգիայի հաշվարկով։ Հիշում եք երկվորյակների համար, որ ասացի մանրացնել սցենարը, գործընթացը մանր սցենարներով շարժվել, հա, էներգիան արտաշունչ բաշխել, իսկ ստեղ մեծ մասշտաբով ինքը պետք է նախորոք իր թե հաջողության, թե ֆինանսների հաշվարկը նախորոք մեծ ստրատեգիայով մշակի։ Լավ, ուրեմն տիրապետեք մի քիչ ձեր էմոցիաները, մի ներս գցեք ձեր, մի կուտակեք նեղացությունները, այլ կուտակեք գումարներ։ Որը որ ենթագիտակցության մեջ ուժային
Պաշարի հասկացողությանը ֆիզիկական ստիմուլով էակներ ենք, մենք ուզենք չուզենք։ Դրա համար գիտակցաբար պետք է օգտվենք։ Պարոն Ռուբենը գիտի ինչ է ասում, փորձեք երևի լավ կլինի։ Անցանք ուրեմն առյուծ, առյուծներ։ Դե առյուծները շատ եսակենտրոն մարդիկ են, շատ են սիրում, երբ իրենք գովում են, լինում են լինել ուշադրության կենտրոնում, բայց դրա հետ միասին արտակարգ տաղանդներ ունեն արվեստի մեջ, ստեղծագործական և այլն, և իհարկե փող շատ են սիրում, բայց այնպես չէ, որ հենց փողի համար կարող են ամեն ինչ անել, ինչու, որովհետև նրանք սիրում են գեղեցիկը, ունենալ, ամենալավը, ամենագեղեցիկը, այսինքն իրենց գումար պետք է, հիմա արի մտածենք ինչպես է պետք, այո, և նաև համառ են։ Միջև գումար ինչպես է պետքի մասին խոսալը, փողի առկայությունը, ոնց որ ասում ենք, չտրվելով ավելորդ լարվածություն չի ստանում, հա, քանի որ կարևորության, գիտակցաբար կարևորություն չի տալի, կարևորություն չտալով հեշտ է տեղում, բայց փողի քչության պարագայում, դա ոնց որ անձնական վիրավորանք է իրանց համար, որ իրանք փող չունեն։ Արժանապատվությունն ենք։ Անձնական վիրավորանքի հասնող երևույթ է աշխատում, բայց ինչ մնում է, որ կա փողը, այո կա, ու այն աշճանի, որ իրանք նույնիսկ առատաձեռն են։ Այո, առատաձեռն են, բայց առյուծի համար օրինակ հարուստ չլինել, նո, չեմ ասում շատ մեծահարուստ, հարուստ չլինել, այսինքն չկարողանալ այդ գումարը ապահովել, կարծես թե իրենց թագը ընկնում է։ Դե հենց այդ անձնական որը արյուծու եթե պատկերացնում ենք, թագը գլխին ենք պատկերացնում, իսկ թագավոր մարդիկ պետք է գումար ունենան և կարողանան դա աշխատել։ Այսինքն առատաձեռնությունը հենց գալիս է նրանից նաև, որ իրանք ունեն, ու ստեղ խոսենք փողի էներգիայի ևս մի երևույթի մասին, երբ որ մարդը փողը դուրս է տալիս, հա? Այո, տալիս է եւ ստանում է։ Բնականաբար դնում է շրջապտույտի մեջ ու գալիս է, հա? Այո։ Մեր մոտ, երբ որ խորագիտության մեջ սովորացնում եմ ես, կարևորը ոչ թե փողի կուտակումն է, այլ փողի շարժը, հա? Այո, այո։ Դա շարժը, եթե չեղավ զուտ կուտակում եղավ, դա արդեն ճահճացնում է։ Այո, այդտեղ բալանսը խախտվում է, որովհետև միշտ պետք է տաս, որպեսզի ստանաս, դա պիտի շրջանառվի, յուրաքանչյուր, հա։ Նույնիսկ գրքեր կան գրված, ասենց հաստ գրքեր, այդ մի այս նախադասությունը ներկայացնելով տարբեր գրքերով, տարբեր հեղինակներ, որտեղ այս մի նախադասությունը բացած օրինակներով հազար ձևի գեղարվեստորեն ներկայացնում են, ընդամենը կարճ, հասկացեք, առատաձեռն, այսինքն տալիս այն ինչը, որ ուզում ես ստանաս, տալիս ես, ու դա առավել շատ քեզ գալիս է։ Այո։ Հիմի, եթե այդ ունակությունը չկա մարդկանց մոտ, նորից եմ ասում, կարող է ինքը դառնալ առյուծ, որ աշխատի, ոնց է առյուծ դառնում, հիշենք, չէ, ասում ենք մեր ողնաշարի, որն էր առյուծը, 5-րդ տունը, չէ, այսինքն կրծքավանդակի վերևից 7 վզի 7 ողի տակից հաշվում ենք, 5-րդ ողը առյուծն է, ակտիվացնում ենք, կամ առյուծի նշանի մոլորակները ո՞րն էին, կամ վերևի առաջինը, արևնը, արևը, առաջի ողը, այո, կամ հիշենք մատների վրա ո՞րն էր արևը, երկրորդ մատը, ակտիվացնում ենք երկրորդ մատը, իհարկե գիտակցաբար ֆիքսելով, որ ակտիվացնելով արևը որպես առյուծի հաճախականություն ակտիվանա, առավել բացենք, հա, առյուծի այդ հուզական մտքային պահվածքը սկսում ես քեզ տենց պահել, բայց մի կարևոր հպարտ, հա, գլուխդ բարձր, հանկարծ թակը չգնի։ Ու ծնողներին, որպեսի երեխա առյուծ, եթե ունեն երեխա առյուծ, հա, մի օրինակ ես բերեմ երեխաների պատ, որպեսի իրանց այդ
բնորոշ էներգիան չխախտվի, առյուծի մոտ իր ուժերը հավաքվում է նաև, երբ որ ինքը ինչ-որ բան է ասում, հա, ու իր ասածը կատարում է։ Գիտակցաբար, հա, հետևելով իհարկե, որ կապրիս չդառնա, ձեր երեխեներին թույլ տվեք, որ մի բան ասեն ու դուք կատարեք իրանց ասածը, որ այդ առյուծը չքնի իրանց մոտ։ Հա, նաև չմոռանաք, որ ինչքան էլ ինքը առյուծ է, դա մեծ կատու է, որովհետև եթե իրեն շոյում ես, քաղցր բառ ես ասում, ապա իր եսը հագնում է։ Եկեք հիշենք ևս մի խորհուրդ, հա, այն ինչը, որ ունի ուժի հասկացողություն, ունի նաև հակառակ երեսը, այսինքն այդ առատաձեռնությունը շատ ժամանակ չար կատակ է խաղում առյուծների հետ, այսինքն ինչ են անում նրանք, ավելորդ դուրս տալ։ Այո, դրա համար կա այս տիպի մի հատ ասացված կամ հումոր, հա, ասում է, սոված ժամանակ խանութ մի մտի, կամ սենց խոսքը հենց առյուծների համար, քիչ գովազդ նայեք, արժեքային բաները մեծ մասամբ գովազդի կարիք չունեն, որովհետև առյուծը սիրելով այդ տեսնում աշխեղություն ու գնում ավելորդ տեղն է հենց դուրս տալիս։ Այո, եւ դե այստեղ ծննդյան քարտեզի շատ բան է կախված, լարվածը, լարվածի նշանները եւ այլն, մենք ընդհանուր բնութագրի մասին ենք խոսում։ Այո, բնականաբար առողջական առողջի թույլ տեղը սիրտն է։ Ինչի համար? Դե որովհետեւ եթե հանկարծ կպար նրա արժանապատվությանը, ներս գցելով ինքը մեծ ապրում է տանում։ Երկրորդ, նորից հենց հաջողության ու ֆինանսի հետ համեմատությամբ կարելի է հասկանալ, քանի որ ինքը առատաձեռն է ու տալիս է, երբ որ իր մոտ հնարավորությունը չկա ու նա չի կարողանում անել, այ այդ դեպքում է խորանում ցավը ներքին, որ ես առյուծ ու չեմ կարողանում օգնել։ Դրա համար ստեղ խորհուրդ, այդ օգնելը, նույնիսկ մեկին ժպտալը, բարի խորհուրդ տալը, տեսար ինչ որ բան է արել, դրական բան ասա, որ ինքը դրական է արել, դրանով եւ դիմացին ինք օգնես, քանի որ քո մեջ այդ ուժը կա, մի բառ ասելով պարտադիր չի ստեղ լինի նյութական օգնությունը։ Դե եթե ունես, արա, դրա մասին չի խոսքը, բայց երբ որ չկա, դու քո ուժի խոսքով ասելով, հա, լավ բան ասելով եւ դիմացին ես օգնում եւ ինքը քեզ կույսը, է, կույսը, կույսի աղիստամոքսային տրակտն է, այդ մի կողմից ասեմ, հետո կանդրադառնանք, քանի որ ներվային հողի վրա դիամոթ հենց սպազմեր են լինում, եթե լարված իրավիճակ է ստեղծում, ստամոքսի խանգարումներ են ունենում։ Այդ մի կողմը, ուղղակի կույսը չափից ավելի շատ աշխատունակ, շատ անալիտիկ մտածող նշան է, բայց շատ է չափից ավելի մանրանում, մանրունքներին ուշադրություն դարձնում։ Նայեք, կույսի հաջողություն բերող հասկացողությունը, երբ որ ինքը հիանում է ինքն իրենով, իր գեղեցկությամբ, հա, ստեղից էլ իր գեղեցկության մանրուքները տեսնելը, որ իրան ուժ է տալ, նույնը նաև փոխանցվում է կյանքում, այսինքն գործի մեջ լինել մանրակրկիտ, նշան, որի հիմնական հասկացողությունը աշխատելն է, այսինքն հաջողության ու փողի հիմքը կույսերի համար աշխատելն է, բայց քանի որ էլի եթե ուշադրությունը դարձնում է շրջապատող աշխարհին ու տեսնում է որոշները, ասենք իր տեսողությամբ առանց աշխատելու են հաջողության հասնում, կամ ղեկավար են, ինքը ղեկավար չի, ինքը արդեն սկսում է քանդել իրեն, ոնց որ ասենք թե ձեռքը ասի, խի ես ոտք չեմ, հա, կամ գլուխը ասի, ես ուզում եմ սիրտ լինեմ,
այս տիպի երևույթ են առաջացնում, դրա համար աղեստամոքսային հասկացողությունը խանգարում է, այսինքն ինչ է աղեստամոքսային հասկացողությունը, մարսողական պրոցեսի կարգավիճը, բնականաբար եթե դու քո գործառույթ, քո իսկ հաջողության տանող գործառույթը չես ընդունում, այլ քեզ գցում ես ուրիշ բաների մեջ, բնականաբար շատ ծանրաբեռնված է, շատ, դա բնական է, ինչու, որտեղ ամեն ինչ բարդում է իր վրա, որտեղ ուրիշի վրա հույս չի դնում, իրեն թվում է, որ ինքը բոլորից լավ է ամեն ինչ անում, ուրիշը չի կարող անել, բոլորի գործերը օրինակ տանը, հա, վերցնում է իր վրա, որովհետև հենց ինքը աշխատող է, ինքը շատ լավ աշխատող է, ուղղակի նայեք, աշխատեց, նորից եմ ասում, կյանքը բերում է հասկացողություններ, որ աշխատում է ու թուլություն առաջանում է ստեղ կույսի մոտ ընդեղ, երբ որ կարիերան չկա։ Այո, իհարկե։ Որովհետև իր մոտ կարիերա ինքը ունակ է, աշխատել եւ գումար աշխատել։ Ապրեք, բայց իր մոտ կարիերայի աճով առաջ գնալու տարբերակը չի, այլ կոնկրետ գործ, գործից հաջողության գալ, դրա համար ստեղ թույլ վիճակում կամ եթե չի ստացվում, կույսը ընդհանրապես ծառայով նշան է, դրա համար կույսը միշտ պետք է հասկանա, որ ամեն դեպքում իր աշխատանքը պետք է լինի կապված ծառայություն մատուցել մարդկանց, ու պետք չի ցանկանալ շատ բարձր դիրքեր, դրա համար ասենք ճիշտ գործատերը նայում է, տեսնում, գտնել կույսի, եթե կույսը իրոք կույս է, ու իրանց վերցնել կոնկրետ ասացը անելու համար, հա, որովհետև կույսին ուղակի ասա արա ու ինքը անում է, հա, կույսը շատ լավ ամեն ինչ, ինքը նույնիսկ կույսի ձեռքերը ոսկի են, նայեք, երբ որ ասա, դա ունի եւ լավը եւ վատը, որովհետև լավը այն է, որ ինքը ճիշտ անում է, բայց ինքը ստրատեգ չի, ինքը նույնիսկ տակտիկ չի, ինքը ուղակի մանրակրկիտ տանող է, անալիտիկ զուտ այդ պահին այդ անելու մեջ, հա, ոչ թե մեծ սցենարի, դա կույսի թուլությունն է, ինքը հերու չի տեսնում ու մեծը չի տեսնում, ինքը յուրաքանչյուր աշխատանք սկսում է մանրուկից, մանրուկը մանրուկի վրա, մանրուկը մանրուկի վրա, ու այդ ամենը հասցնում է կատարելագործման, բայց մեծը չի տեսնում, այսինքն կույսի համար ինչն է կարևորը, գործ սկսելու ժամանակ պատկերացնել վերջնական տեսքը, վերջնական իր նպատակը, վերջնական նպատակը, կոնկրետ երբ որ տված է իրեն սցենարը, այո, այո, այդ ժամանակ ինքը շատ կա եւ լավը եւ վատը, սա ուղղակի պետք է հասկան, վատը այն է, որ կարան իրան օգտագործեն, այո, լավը այն է, որ ինքը կարողանում է որպես կատարող լավ գործ անի, հա, այսինքն ինքը պետք է լինի իր տեղում, օրինակ շատ լավ, եթե մարսը կույսում լինի, շատ լավ վիրահատողներ են, շատ լավ ոսկերիչներ են, արհեստավորներ են, արվեստում էլ գեղեցիկը կարող են իրեն ձեռքերով անել, այսինքն կույսը միշտ պետք է լինի իր տեղում, եթե նա իր տեղում չի, չի կարողանում ոչ գումարը նորմալ աշխատել, ոչ էլ գող կլինի իր կյանքից, խորհուրդս նման իրավիճակներում գիտակցված ինչքան է, որ դու գործի մեջ ես, դուրս արի այդ պահի քո սցենարից ու բաց թող ընդհանրապես, որպեսի հոգևորդ չկոտրվի, որպեսի դու չդառնաս ճահիճ կամ վատը կամ եւ այլ եւ այլ, հա, բացական բառեր չօգտագործեմ, դուրս արի այդ սցենարից, մի նոր բան արա ու նայի, որ քեզ չօգտագործեն, այլ դու ինքդ սցենարը մշակի, օգտագործի, այստեղ կշերքը այդ առումով մի քիչ առավել է, դե ինքը ավելի դիվանագետ է, հայ հենց դա է ասում, սուրանկյունները հարթում է, կարող է գեղեցիկ խոսել, ինքն էլ արտաքնապես գեղեցիկ է, այսինքն խելացի դիվանագիտական մոտեցում, որը որ չկար կույսերի մոտ, այո, չկա, կշերքի արժեքները ուրիշ են, առաջինը այդ ամենը գեղեցիկի հետ է կապված, երկրորդը դա օդի նշան է, եւ Վիներան է ղեկավարում կշերքով, նրանք հոյակապ իրենց մարմինն են
օդում զգում, օրինակ շատ լավ պարում են, շատ լավ կարողանում են տեղամասում ուրեմն կողմնորոշվել, ու եւ այլն։ Այստեղ իրենց ամենա թույլ կողմը այն է, որ նրանք չեն կարողանում կողմնորոշվեն գործերում, տատանվում են անընդհատ, մինչև շանսերը կորցնում են, այստեղ փող են կորցնում։ Ա, մի վարկյան, տեսակ, ես էլի խորագիտական մոտեցումը մտցնեմ, որտեղ որ մենք ամեն ինչը պետքա տանենք վերարժևորման։ Կշերք, այդ որ ասացինք տատանում, չէ՞։ Հավասարակշռել էլի։ Բայց նայեք, այո, նույն հասկացողությունը, երբ որ ինքը գիտակցաբար մոտենում է ու օգտագործում, այսինքն հանդես է գալիս որպես միջնորդ։ Այսինքն, երբ որ կշերքը ինքը իսկական բարձր մակարդակի կշերք է, ասենց ասած կշերքի հաճախականությունից օգտվող, հա, ինքը երկու կողմին օգտակար է հանդես գալիս, կամ իրան ու դիմացին, կամ երկու ուրիշ հոգու, այսինքն հաշվի է առնում երկու կողմի դրականը, երկու կողմի համար որ լավնի, դրա համար ստեղից իրան երկ դիվանագիտությունը եւ միջնորդ լինելու կարողությունը, որով որ թե իր համար է լինում, թե երկուսի ու սենց համուրախ են լինում, համաջողակ։ Դե քանի որ ինքը լավ դիվանագետ է, նաև շատ լավ փաստաբան է, օրենքները շատ լավ գիտի, ամեն ինչը հավասարակշռում է, արդարադատում է։ Արդարադատություն պետք է լինի, եթե արդարադատություն եւ հավասարակշռություն ներդաշնակություն չկա այդ մարդի կյանքում, ինքը կարող է ֆիզիկապես հիվանդանալ դրանից։ Այսինքն, եթե ինքը իր տեղում չի, էլի մեզ մոտ ամեն ինչ ինչ է գալիս, հատկապես Ռուբենը շատ է սիրում, եթե մարդ իր տեղում է եւ կա տեղում է, ներկայում, ներկայում եւ տեղում, եթե ինքը իր տեղում չի, ապա իհարկե չի կարողանում գտնել իր հավասարակշռությունը, այսինքն եւ գումար աշխատել։ Նախ գումարի հետ կապված իրանք չեն էլ գերագնահատում, կամ մեծ տեղ չեն տալի գումար, որովհետեւ իրանք դրա համար չեն կարող կուտակեն, բայց իրանց գալիս է անդադ, երբ որ տեղում են, առանց ուղակի չեն կարողանում պահեն, էլի, հա, դրա համար իրանք իրանց խնդիրը միշտ տեսնեն այդ ներդաշնակությունը, բայց այդ ամեն ինչի համար կա մի հատ բար, որ պետքա կարգավորեն իրանց մոտ, լինել վճռական, վճռական, դա ձևավորեք ձեր մոտ։ Թե չէ որ վճռական չեղաք, հա, ցանկացած պատնեշ չեք կարող հաղթահարել։ Դա առաջինը, վճռական, երկրորդն էլ չի ասել չեն կարողանում, քանի որ վախենում են նեղացնեն դիմացինին, այդ իսկ պատճառով նույնաց գումարներն էլ էլի կարող են անդադ սրան օգնել, նրան օգնել, տալ եւ այլը, դրա համար իրենց մոտ գումար չի կուտակվում։ Էլի սովորել չի ասել, ու կապ չունի ինչի հետ կապը։ Վճռական եթե լինեք, չի ասելն էլ կսովորեք։ Կամ էլ չի ասելով վճռականությունը ձեռք բերեք։ Այո, թե կուզ։ Կա չէ բարեր կան, որոնք որպես մանտրա են օգտագործում, հա։ Չեն, վերցրեք որպես մանտրա ու առավոտից իրիկուն ասեք, չէ, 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 չէ։ Ձայնի մեջ երանգներ դնելով, հա, ասենք փոքր երեխու նման ասեք, չէ, կամ վճռական, չէ, ձեռը խփելով, չէ, հետո չէ։ Դե կշերքը ձեռը խփելով չի կարա ասի, չէ։ Չէ, որպես վարժություն, որպես վարժություն շատ երևի օգուտ կլինի, որովհետև ի վերջո կսովոր են չի ասելը, որովհետև ամեն ինչ չէ, որ պետք է հաջողացնի դիմացինին։ Ամի այսպես որ նայում ենք, չէ՞, նորից խորագիտության մեջ գրքեր կան, գիտեք, հիմի գրքեր, ելույթներ են ունենում ինտերնետով կամ, հա, չէ, հասկացողության մասին մի հատ սենց մեծ ասպարեզ իր բացատրություններով եւ այլ, ու եթե դու չես կարողանում ասել, դու չես կարող կյանքում ապրել։ Այս քանի հետ միասին բավական ինքնուրույն նշանը, ինքնուրույն մարդիկ են։ Օրինակ նայ, մենք խոյից եկանք, միջև ուրեմն կույսը, դրանք ուրեմն իրենք ոչ ինքնուրույն նշաններ են կոչվում, հատկապես երեխաներին այդպիսի, հա, այդ ներքևի այդ վեց նշանները, անընդհատ նույն բանը ծնողը պետք է երբեք չհոգնի կրկնելուց,
որովհետև նա կրկնելով մայրը, հայրը, ընդհատ նույն բանը, ձեռքը իտլվա, ատամները իտլվա եւ այլեւ այլ հասարակ բաներ եմ ասում, այդպես էլ ամեն ինչ երեխայի մոտ մի զլանակ կրկնել, որովհետև նրանք ինքնուրույն նշաններ չեն։ Այդ կշերքից սկսած մնացածը միջև ձկները ինքնուրույն նշաններ են, այստեղ արդեն մի անգամ ասելը կամ երկու անգամ լրիվ բավական է։ Այսինքն ինքը բավական ինքնուրույն է, եթե իրեն հետ մի քիչ աշխատել, ինքը մի քիչ չեն եւ ուրիշների մասին մտածելը։ Տեսեք, այս բոլոր ոչ ինքնուրույն նշանները բոլորի մեջ այդ իրա մասին մտածելն է, եսն է ավելի շատը։ Կշերքը արդեն սկսում է ասել մենք։ Դե հիմի եկեք նախորոք արդեն դուք ասեցիք, միջև այդ ոչ ինքնուրույն էին, որպեսի մարդիկ կան կարողա դա բացական ու դրականով ընկալեն, ասեն բացասական մի ընկալեն։ Մի շարունակություն, այն մնացած նշաններն է, որ այդ եսը առաջնային չունեն, դա էլ իրանց թույլ տեղն է, որովհետև չունենալով իրանց եսը, շատ դեպքերում իրանք իրանց համար չեն կանգնում, այլ շրջապատի համար են գնում ու արդեն նրանց համար կարևորը մենքը, այսինքն զուգ ընկերն է, թե աշխատանքի ընկերն է, թե ուղակի հարևանն է, ինքը միայն իր համար չի մտածում, մենքի մասին է մտածում։ Այս ներքևի նշանները էգոիստ են բավականին, ես եմ ասում իմ մասին։ Եթե այդ մենքի նշանները իրանց մեջ չունեցան եսը, այսինքն չեն ունենա հեմանկետը ու այդ հենց մենքն է չի աշխատի։ Ստերից են ուղակի չեն ձգտում առաջնային լինեն, օրինակ խոյը պետք է առաջինը լինի։ Որովհետև պիտի ճանապարհ բացի։ Այո, այո, այո։ Իսկ այստեղ ինքը ասում է մենք, մենք գնում ենք։ Եթե նույնիսկ ինքն է անում աշխատանքը, ասում են մենք արեցինք։ Այդ խոյը ճանապարհ բացեց, ցուլը անկախությունը տվեց ու հիմքը ոտքերի տակի, հա, հողը ամրապտեց ու տենց եկավ։ Արդեն այս մենքի նշանները իրանք օգտվում են արդեն ձեռբերված միջև այդ կողուժային դաշտից։ Ու օգտվում են, բայց եթե նորից եմ ասում, պդի ներդրում կատարել, այ ինքդ քեզ, դու պդի այդ ամենը նորից քեզնով գիտակցաբար զգաս, հա, գիտակցես, ընկալես։ Նորից եմ ասում, եթե միջև այդ նշանները եսն են, իրանք պդի իրանց մեջ ակտիվացնեն մենքի ընկալումը, այո, մենքն էլ պդի ակտիվացնի եսի ընկալումը, եսի ընկալում, այո, ու եկանք հասանք կարիչներին։ Կարիչին։ Դե այստեղ Մարսն ու Պլուտոնն են, հիմնականը Պլուտոնն է, որը որ վերածնունդ է նշանակում։ Այսինքն, ինչքան էլ մեծ դժվարություններ, ինչքան էլ կյանքը ծեծի, այս մարդը ունակ է վերածնվել։ Ինքնա հաղթահարում։ Այո։ Որի հաշվարկով էլ համարվում են ամենածայրահեղ ամեն ինչի առումով, բոլոր բնագավառների ընդհուպ փողի ու հաջողության դաշտում պահվածքով ծայրահեղ։ Փողի դաշտում, եթե ցուլը քո ձեռքով աշխատած գումարն է, ապա կարիճը ընդհանուր գումարն է, հանրային գումարն է, տես էլի մենքն է աշխատում, մեր գումարն է, այո, այստեղ բանկերն են եւ այլն, այսինքն հանրային մեր գումարներն են, այստեղ իրեն պետք է սովորել իրեն ես իմ գումարը մի քիչ անջատել մեր գումարներից։ Դրա համար ասենք կարիճներ ունենալով ուժային դաշտը բոլորին օգնում են, հա, ու բոլորին կարող են հասցնել հաջողության, բայց իրանք իրանց մասին չմտածելով։ Այո, եւ այստեղ նրանց գայթակղությունները, եթե վերցնեն գայթակղություն, ապա նրա գայթակղությունը կլինի նրա մեջ հանրային գումարների հետ գործունի չէ, եթե շատ վատ ասպեկտներ ունի լարված, ինքը կարա ձեռքը մեկնի դեպի հանրային գումար, այ իր գայթակղությունը։ Չի ասի, բայց դա այդ խախտվածության դեպքում։ Այո, խախտվածության դեպքում ընդհանրապես ոչ, խախտվածության դեպքում էդի հենց
կարգ մենք խոսում ենք իմանանք որն է լավը ու հենց դա ակտիվացնելը։ Այո, որն է լավը, օգնության ձեռք միշտ կմեկնի։ Հա, ճիշտ է, սուր բարեր կարող է ասել, շատ կտրուկ գործողություններ կարող է ասել, դե Մարսն ու Պլուտոնն են ղեկավարը, նա չի կարող լինել շատ էսպես նուրբ եւ այլը, բայց դրա հետ միասին եթե ծայրահեղական հզոր նշան է, շատ ուժեղ կամքի ուժ ունի, դա առանց խոսքի, ու ներքին այ թույլ տեղը իր, երբ որ հույզը էմոցիան ակտիվանում է ու նա չի կառավարում իր հույզ էմոցիան, հա, կողքից ոչ ոք կարողա չտեսնի, բայց դա արդեն թուլացնում է դաշտ, այսինքն պետք է լինի կատարյալ սառնասիրտ իր ողջ ուժերը աշխատացնելու համար։ Հա, ի դեպ, կշարքի ուրեմն ֆիզիկականի թուլտեղը երիկամներն է, իսկ կարիճինը սեռական միզական օրգանները։ Եթե հաշվի առնենք երիկամները, էլի նայեք կշերք, հա, տատանում աջ ու ձախ հավասարակշռությունը պայել, այսինքն բանը երկու օկու միջնորդ օգնել, այդ առնե թողան, իսկ օգտագործես թուլացավ, իսկ կարիճինը, գիտեք, խորագիտության մեջ այդ առաջի խառան, առաջի տանդեմ կամ առաջին տանդեմ դանցյան, հա, չակ, երկրորդ չակ, ու երկրորդ չակրա այդտեղը, դա սեքսուալ չակրան է ու ֆիզիկական առումով բռնում, միակ էներգիան է մարդու մեջ, որ ինքը տրանսֆորմացվում, վերաձևափոխվում ու ուժ է տալիս մարդու բոլոր բնագավառներին, մարդու մեջի բոլոր օրգաններին, չկա այն տիպի ասպարեզ, որ սեքսուալ էներգիան չբարձանա ու տեղ չաշխատացնի, այսինքն եթե այդ էներգիան չի աշխատացնում, հաջողության դաշտը դանդաղ թույլ կամ հիվանդությունները ակտիվանում է, ամեն ինչ կարող է ռեգեներացիայի ենթարկել, եւ օրինակ երկրորդական հումքը օգտագործողներով են կարիճներն են, այսինքն ինքը վերամշակում է, ստանում է մեկ ուրիշ բան, կարողանում է օգտագործել, այսինքն հենց այն հասկացողությունը միշտ ոչնչից նորը ստեղծում է, այո, կարող է, ու դա էլ տալիս է մնացածին, որ օգտվում են, դե եւ քանի որ այստեղ մարսնել է ղեկավարում ուրեմն բանին կարիճին, իրենք էլ են շատ լավ վիրահատողներ եւ հոգեբաններ, ջրի նշանը, եկեք հասկանանք, որ ջուրը նաև մտքերի աշխարհն է։ Այո, որոնք հոսում են, շրջապտույտ են անում, այսինքն կարողանում է գտնել ճիշտ օգեգեն, օգտակար գործողության գործակիցը, բնության մեջ ոնց է, ջուրը բաց է ստողում սարի վրայից, դու ուղիղ գիծը միշտ կարճ ճանապարհ հասկացողությունը, ոչ թե սենց ուղիղ գիծ, հա, ու ջուրը գտնում է այն ճանապարհը, որտեղ որ ավելորդ էներգիա չես օգտագործում, հա, ու ինքը առավել էներգիա չծախսելով հասնել իր ուզածին, գաղափար կրողն է, ինֆորմացիա տվողը, այո, գործունեության բոլոր ասպարեզները կարելի ասել, շատ ասպարեզներ, այո, գործունեության իր վերածնվելը շատ է օգտակար, ինքը ամեն դեպքում երբեք սոված չի մնա, միշտ կարող է աշխատել, որովհետև սա չլինի, նա կլինի, նա կլինի, նա կլինի, նա շատ ամեն ինչի մեջ հզոր է, եթե ուժ է, ու կամային որակ նաև ունենալով ու մեծ ուժային դաշտի կրող լինելով ու կարողանալով, այսպեսի մի խորթանիշ միտք ունի, կամ ամեն ինչ, կամ ոչինչ, այո, այո, դրա համար ասենք ընդհուպ, եթե կարիճը փոքր ժամանակից էց իսկական կարիճը, կարող է ինչ որ մի միտք մտնի իր մեջ ու միջև կյանքի վերջ այդ գիծը առաջ տանի, կարող է, սարսափելի անվախ է, ասում եմ սարսափելի, որ իրականում փոքր երեխաները վախի զգացողություն չունեն կարիճները, ընդհանրապես մահին դեմ առ դեմ դուրս կգան, չեն վախենում, դե եթե վերցնենք եգիպտական միֆոլոգիայում կարիճները որպես անդրաշխարի
դռների պահապան, կարգավորող, չթողել վատ, այսինքն կարգավորող բոլոր առումներով, Պլուտոն, Պլուտոնը, ցար պադземного царства. Իսկ երկրի ներքի աշխարհը դա նույն մայր հողն է, կամ այսպես կոչված, եթե ասում ենք մայր երկիր, ապա ներքը դուրս է գալիս արգանդը, դուրս է գալիս տարածքային առումով սև ուժը, այսինքն նորը ծնելու ունակությունը։ Այն ներքի հզոր ուժն է այնտեղ կուտակվում, ի վերջո ինչպես հրավուխ դուրս է գալիս դուրս։ Բնականաբար փողի հաշվարկով, եթե կարիճը իսկական կարիճը իրան պահում է այդպես, նույնիսկ մտածելու կարիք չկա, թե ինչ գործանի, որովհետև փողը կգա իրան։ Ահա, կարող է։ Աղևնավոր։ Աղևնավորի ղեկավարն է Յուպիտերը։ Եթե Վեներան փոքր երջանկությունն է, ապա Յուպիտերը մեծ երջանկությունն է։ Ինչու՞։ Յուպիտերը ամեն ինչ մեծացնում է, շատացնում է։ Եթե ուշադիր լինեք, օրինակ այսպես որ գնանք մոլորակներին նայելով, ապա Յուպիտերը աղերնավորի կարող է տամ, կամ երկար բոյ, բոյով մարդիկ կարող են լինել, կամ գեր, շատ են իրանք, կամ այսպես են շատ, կամ այսպես են շատ։ Դե Յուպիտերն ասում աղեղնավորը, ինքը ռոմանտիկ իդեալիստ, հա, ու հենց այդ ռոմանտիկ իդեալիստ առումը, ինչքան է որ կյանքի մեջ ուրախությունը պահում է, բայց տվյալ բան, եթե խոսում ենք փողի ու ֆինանսի ու հաջողության առումի մասին, այդ առումով պրակտիկ չեն։ Հենց հիմա կխոսանք, հասկանաք, որ այդ առումը ազարտ է։ Հա, պահել ճիշտ օգտագործելու ամեն քրացիք գայթակղվում են տարբեր գայթակղություններից եւ շրայելում կորցնում են գումարը, բայց ստանում են։ Դե ներքին խնդիր էլ չունեն անձնական փող ունենալու համար, քանի որ ուրախանում են երկով, արվեստով, նկա, հա, ու այդ առումների մեջ է իր այդ փողը, ինչ էր, հիշենք նորից, էներգիայի աղբյուր, չէ՞։ Այսինքն եթե մարդը իր էներգիան քաղում է երաշտությամբ, երգով, արվեստով, քանդակագործությամբ, մեխանիկորեն արդեն այդ էներգիան ստանալով, բայց եկեք հասկանանք, որ մենք մարդ ենք, հա, ու որպես մարդ սոցիումը այնպիսի վիճակներ ունի, որ փողը պետք է ունենալ ու օգտագործել։ Դրա համար մի քիչ պրակտիկ լինել, բայց նաև Յուպիտերը օրենքն է եւ արդարադատության մեջ դատավորները։ Այ հենց այդ առումով օրենք է, բայց ինքը էլի ստրատեգիա, այլ տակտիկ է։ Տակտիկ է, այո։ Որովհետև եթե ինքը մեծ մասշտաբով նայի, ինքը չի կարող հարցեր լուծի, այսինքն տվյալ պահի, տվյալ դաշտը չի կարող վերլուծի, օրինակ չի կարող, որովհետև ինքը շատ մեծ է տեսնում լայն տարածքներ, ինքը օրինակ ուսի պես չի կարող մանրուկներին ուշադրություն դարձնել, ընդհանրապես մանրուկները չի տեսնում։ Ինքը տեսնում է միջին օղակը։ Լայն է տեսնում։ Չէ, լայն ոչ մեծ մասշտաբի, լայն տվյալ պահի, այ լայնա տեսնում ջրհոսը։ Լայնա տեսնում ընդհանրապես հերույա տեսնում։ Առավել խոր, հա, ուրեմն առավել բառը, առավել լայնը կասենք ջրհոսի համար, թող աղեղնավորի համար լայնը լինի ու տվյալ օրվա պլանը միշտ ունենա։ Գումարներում ուրեմն չէ գայթակղվի, չկորցնի, թե չէ իր ամոթ գումարները միշտ էլ գալիս են, Յուպիտերը օգնում է նրան հաջողակ լինել, ստանալ, աշխատել, ունենալ, որն էլ որ իր թույլ տեղն է։ Այո, դա իր թույլ տեղն է, այսինքն կորցնում է, ունենալով կորցնում է, տրվում է գայթակղությունների, դրա համար եմ ասում օրվա պլանը, այսինքն հիշում եք խաղամոլների մեծամասնությունը հենց աղեղնավորներն են, որտեղ իրանք իրանց իսկական դերը չեն կատարում, այսինքն ունենալով այդ ունակությունը քաղելու, իրանք որ պետք է տան, չէ՞, ընդ թուպ ինչու՞ չէ, նայ որպես ուսուցիչ։
Դե հա, համել ամենահոգևոր նշանն է։ Մեծ, բարձր, խորը հոգևոր արժեքները նրանց համար շատ կարևոր է։ Եվ գուրուներն են այստեղ, եւ հոգևոր արժեքներ ունեցող մարդիկ են այստեղ։ Մի չնչին հակասություն կա։ Այո, այն աշճանի հոգևոր, որ կտրվում է նյութականից, հա՞, կտրվում է, հա, լինում է։ Դրա համար պետք է, որ ասում է, ոտքերը գետնից չկտրի։ Եթե մենք եկել ենք ու մի քիչ խորագիտության պահը առաջ տանեմ, հա, եթե մենք եկել ենք ու ապրում ենք երկիր մոլորակի վրա, հոգևորը նյութականի համար պետք է աշխատացնես, որովհետև եթե նյութականը դու չես ապրում, ուրեմն դու չկաս, ուրեմն այդ հոգևորը զրո արժեք ունի։ Զրո արժեք ունի, որովհետև դու չկիրառեցիր քո համար, չկիրառեցիր քո շրջապատի համար։ Բայլում էր պետ այդ հոգևորը։ Եթե այստեղ հավասարակշռություն լինի, աղինավորը նաև բարձրագույն կրթությունն է, հավասարակշռություն լինի, այս շրայլելու, կորցնելու բանը չլինի, ապա հիանալի, հիանալի ամեն կողմից ունակությունները շատ են։ Այստեղից էլ հոգևոր, եւ այո, այստեղից էլ էներգոինֆորմացիոն խորհուրդը՝ սովորել ցանկացած բանը հավասարաչափ բաշխել։ Այո։ Այսինքն 1 2 3 4 5 6 7 8 9 իմանալ, որ բոլորն էլ մեկ չափ ես տվել, կապչնի, որ այնտեղ 8 թիվա թե 9 թիվա, բոլորին մեկ չափ տվեցիր, հա։ Այսինքն ռիթմիկ երաժշտությունը լսելը կօգնի, ընդդուպ այս կցանկացած բանին հավասարաչափ բաշխում։ Դա գիտակցաբար որպես վարժանք ընդունել, հա, առաջնայնությունը չտալ էս մի բանին, էս մի բանին քիչ տեղ տալ։ Դրա երբ որ դա կարողանա աղեղնավորը անել, հա, հենց արդեն մեծ հաջողությունների ոչ միայն ինքը կհասնի, այլ իր շրջապատին ու մեզ էլ։ Այո։ Դրա ասենք աղեղնավոր բառը աղեղ լարվեց, հավասարաչափ եթե չքաշվեց, կամ կկտրվի, կամ ուզած տեղին չի հասնի։ Ասում են աղևնավորը գլուխը այսպես աստղերին ուշադրությունը, ուրեմն աստղերին քայլում է, բայց եթե հանկարծ գլուխը իջացրեց, անպայման մի կտոր ոսկի կգտնի։ Նայեք, դուք այդ հետաքրքիր միտքը հենց էլի էներգոինֆորմացիոն վարժանքի հիմքերից մեկն է, որը որ տվյալ պայն աղեղնավորի կիրառման համար, բայց բոլորս ենք կիրառում, քայլելուց ուշադրություն դարձրեք, ոտքը դիպավ գետնին, հավասարաչափ անցավ, հետո հաջորդ ոտքը կպավ գետնին, հավասարաչափ անցավ։ Այսինքն հանգիստ քայլում եք, ողջ ուշադրությունը ոտքի հպումը գետնի վրա ու փորձում եք հավասարաչափ աջ ձախ, աջ ձախ, այո, այդ հողի էներգիան զգալու, որպեսի չկտրվել, այդ մեծ գերուժը բերի ներքև, լարվածության հաշվին գա կենտրոն ու կիրառի իրական կյանքում։ Ուհ, մերեցինք բալանսի, այդքանով պատրաստ ես, ողջ նխշանների պատրաստությունը ստացած, գալիս է այծեղջուրը։ Այո։ Եվ ամեն ինչ, ինչ բոլորը արել էին, ինքը սկսում է պլանավորել։ Պլանավորել եւ օգտագործել։ Իհարկե, եթե այծեղջուր է։ Ու տեղում է։ Ու տեղում է գիտելիքներ օգտագործել, արասնե, այսինքն ինքը անպայման չի, որ նոր ճանապարհներ անի։ Արդեն եղած ճանապարհներով է քայլում, օգտագործում է արդեն ստեղծածը։ Այսինքն փաստացի իր գործի մասնագետ, որը որ գցում է իր կարիերան, եթե աղինավորը նետը քաշե գնացել է, ապա ինքը արդեն էտի տանում է առաջ։ Այո, որտեղ այծեղջյուրի նշանը հենց բանն է, ղեկավարությունն է, հենց նաև երկրի ղեկավարությունը, հենց բարձր դիրքի հասնելու ունակությունն է, գիտելիքները եւ ունակությունները օգտագործելով։
ամենալավ փող կուտակողներն են։ Այո, դրա համար, օրինակ, Լուսինը ղեկավարում է բանով, խեցգետնով, և անկում է ապրում դիմացի նշանում։ Այստեղ ղեկավարը Սատուրնն է, որի սրտում, քանի որ Լուսինը էմոցիաները վախ են դառնում, լարված են, վախենում է հանկարծ մեծահասակ, որ դառնա, փող չունենա, վերջի օրվան կամ վերջի չգիտեմ ինչի համար, կուտակած փող ունեն բոլոր այծեղջյուրները, նրանք առանց դրա չեն կարող, ներսում վախ ունեն, առանց փող մնալու և առանց ջուր տվող մենակություն։ Դե, ինչքան է, որ դա թվում է, թե լավ բան է, բայց իրանց սխալ մոտեցումն է հենց թույլ տեղը, որովհետև էներգիայի շարժը, որը որ միշտ կա, հա, մեր մեջ, ինքը նաև շրջապատու աշխարհ է մտնում ու հետ գալի, շրջապատի աշխարհ ու հետ գալի։ Մի եթե այդտեղ, եթե այդտեղ այդ էներգետիկ հոսքի շարժի վրա կուտակելով ասում ենք սև օրվա համար, հա, ապա ծրագրային դաշտում դու շրջապատում գցում ես, որ քո համար սև այդ օրվա ձևը ամենապեսիմիստ մարդիկ են։ Ինչ անել, հենց այս սրա վրա աշխատեք, ինչ աշխատեք, լավատեսությունը, բայց գիտեք, չէ, հենց ստեղից էլ իրանք ունենալով այդ ամեն ինչը, հա, ծրագրավորել առաջ տանել կարիերան, միշտ սիրում են, որ շրջապատող աշխարհը իրանց գործընկեր կլինի, թե ընկեր կլինի, թե տան մարդիկ, թե ղեկավար, թե ցածը, որ գովեն իրենց, ասեն, այ ապրես, ինչ լավ արեցիր, այո։ Հա, երբ ինքնավստահությունն է ավելի շատ բարձրանում, բայց ինքը… Չէ, ստեղ, որ իրան գիտեն, անում են ու գնում են առաջ, ասում են, դե տեսեք ու ասեք, որ մենք անում ենք ու գնում առաջ։ Գնահատել։ Գնահատել։ Հա, հասկացա։ Գնահատել իմաստով։ Այո։ Բայց նրանք կարիերիստ են, շատ լավ, բարձր դիրքերի հասնելու ունակություն ունեն, շատ գումարներ աշխատելու ունակությունն են, բայց շատ են կուտակում, մի քիչ մտածեք նրա մասին, որ այդ գումարը, ինչպես և էներգիան, պետք է անընդհատ հոսքի մեջ լինի։ Հիմի, ինչու է սորվադրությամբ շատ այծեղջյուրներ ունենալով այս հատկությունները չեն հասնում իրենց ուզածին։ Էներգոինֆորմացիոն աշխարհի ամենասովորական բացատրությունը, ինչ ներսում կա, այն էլ արտաքին աշխարհում կա։ Հիշում եք, մի քիչ առաջ ուրիշ նշանի պահով ասացինք, որ փողը տա, որ ստանա, հա, առուցի առատաձեռնությունը այդ առումով աշխատելու տվյալ պահին, քանի որ այծեղջյուրը սիրում է, որ գնահատեն ու որ իրեն ասեն, հիմի, դա ստանալու համար նախ դու ինքդ, այծեղջյուր ջան, պիտի գովես քո կողքինին, գտնես, հնարավոր չի ինչ-որ մի բան, ինչ մարդ, ինչ-որ լավ բան չանի, գտեք ու ասեք, կվերադառնա ձեզ։ Իրենք մի քիչ ասելու մեջ էլ են սուղ, օգնելու մեջ էլ են սուղ։ Դրա համար ասում եմ, դա թույլ տեղը լինելով հանդերձ, դուք պետք է ձեր թույլ տեղը, եթե բարձացնում եք, ձեր ուժեղ տեղը առավել բարձր է աշխատում։ Իսկ եթե ձեր ուժեղ տեղը չի աշխատում, այսինքն գործ չկա կամ ինչ անում եք չի ստացվում, ուրեմն այս ամեն ինչը պիտի անեն, որ բացվի իրենց մոտ, հա՞։ Լավատեսությունը առաջի հերթին։ Այսինքն, պիտի օգնեք դուք ինքներդ շրջապատող աշխարհին, որ շրջապատող աշխարհի շրջապտույտը գա ձեզ ու ձեր իսկ կարիերան կամ գործի դարպասները բացվի։ Այո։ Թե չէ ունենալով մեծ տաղանդ կմնաք ոչ մի բան, կոտրած տաշտակի պատմություն։ Այո, եթե այս Սատուրնի բոլոր պեսիմիզմը չուզել օգնել, կուտակել և այլ այդ բոլորը գա, իսկապես մենությունից վախենալու պատճառներ կունենաք, որտեղ ի վերջո մենակ կմնաք։ Դեկեք ստեղ ևս լրացուցիչ մի օգնություն այծեղջյուրներին, հիշենք, Սատուրնը մեր ձեռքերի վրա մեջտեղի մատն է, չէ՞, այսինքն տրորել մեջտեղի մատը։
Հիշենք մեջտեղի մատի մի ուրիշ հասկացողություն, դա պատասխան է տալիս ողնաշարի համար, այսինքն առողջ պահեք ձեր ողնաշարը, ճկուն, մարզանքներ եւ այլ։ Մի ուրիշ հասկացողություն ողնաշարի կամ այս մատի հետ կապված, դա սրտամկանի նուրբ հասկացողությունն է, հա։ Այսինքն ինքներդ այդ որ նոր ասացինք, տեսնում եք ոնց է, չէ՞, սախ հյուսվում ու բռնվում իրար հետ, ուրախությունը, նուրբ ուրախություն տանել ու տալը, այսինքն դուք երբ որ ուրախությունը տալիս եք դիմաստին, սրտի մկանը սկսում է աշխատել։ Այո, Սատուրնն է, ինքը ոսկորներն է, կմախն է եւ կաշի։ Իսկ մի այլ հաշվարկով, այո, վզի 7-րդ ողը։ Ой, աղերնավորներին չի ասեցինք կներանանք, ասեցիք, մեզ չի ասեցիք, իրենցը այս կոնքերի մասն է, պոչուկը, այս ազդրերը, հա, ազդրերը եւ այս մասը, կոնքերը։ Իսկ ձերքի վրա բոլոր այս կոճային հոդերը։ Ահա, ի՞նչ սրանք։ Այդտեղից էլ հենց իրանց ներդաշնակ շարժի զգացում։ Հա, այդ ծեղջյուրը կոնկրետ, ղեկավարը Սատուրն է, այո, ոսկորների եւ այլը, բայց այդ ծեղջյուրը պատասխան է տալիս առողջականում ծնկների համար, ծնկներն էլ շատ լինում, որ ցավում են։ Ջրհոսը հիմա անցնում ենք ջրհոսի, ջրհոսը ուրեմն ծնկներից միջև ոտնաթաթերը, ոտնաթաթերը ձկներին են, հիմա շարունակենք։ Առաջինքն ոտքերն են, հա։ Դե եթե ջրհոսը ասացինք, հիշենք, անկախության դրոշակակիրը, ազատության դրոշակակիրը, հեղափոխական է, քանի որ անկախության ձգտողն է, ասում առավել լայն, առավել խորը եւ առավել հերո ու առավել վերլուծող, որը հերո է տեսնում, հերո տեսնող, ու քանի որ ջրհոսը ինքը իսկը եւ տեղեկատվություն ստացողը եւ տեղեկատվություն տվողը եւ դարթացողը, դիվանագետներ, քաղաքականության մեջ անկախություն ապահովողները, հա, ու փողի շարժը իրանց համար առաջնային չի դառնում, որովհետեւ իրանք ինչը ունեն, ջրհոսը ընկերություններն են, ժողովրդի մեծ, այո, գաղափարն է, ընկերական շրջապատն է, ընկերություններն են։ Դրա համար փողի հետ էլ չեն այն մարդիկ, որոնք մի գաղափարի շուրջը հավաքված են, այդ մարդիկ, կոլեկտիվ, կոլեկտիվ, այո, մեծ կոլեկտիվներ, հատկապես նրանց ուրեմն մինուսը ուրանն է, ղեկավարը շատ կտրուկ լինելն է եւ կարող են գալ հասնել ինչ որ մի բանի, բայց ուրանը շատ չափից ավելի քան Մարսն ու Պլուտոնը ներվային է, կարող է հանկարծ տալ ու իր ամբողջ արածը քանդել, ավիրել, այսինքն քանի որ ինքը գիտի, որ ինքը գիտի, ու այդ պահին երբ որ իրեն կողքից չեն հասկանում կամ չեն ընդունում, պարս տրամաբանական վիճակը առաջ է գալիս ձեր ասածը։ Հա, ինքը շատ անկանխատեսելի է, ուղղակի նրան պլանավորել որևիցե բան հնարավոր չէ, սպասել, որ ես ինչը կարող ես սպասել ջրհոսից, ոչ մի անգամ, ինքը անկանխատեսելի, լրիվ երրորդը կանի։ Հիմի եկեք մի հատ դրա մասին խոսացել եմ, գաղտնիքը, դա հենց մարդ լինելու առաջի պայմանն է, անկանխատեսելի լինելը, որովհետև եթե դու անկանխատեսելի չես ու գիտեն դու ինչ ես անելու, այսինքն դու բիոմեքենա ես, ռոբոտ, մի անկախության հենց հասկացողությունը, ազատության հասկացողությունը ջրոսի մոտ հենց այստեղից է, ու ինքն էլ հենց ապահում է մարդու մարդ լինելու էներգոինֆորմացիոն գաղափարի հոսքը։ Դրա համար, եթե հիմիկ ասեն փողից էինք խոսում, բան չասացինք ջրհոսի համար կամ հաջողության դաշտից, հա, հեսա կասենք, իրականում ինքը փողի հետևից չի ընկնում, բայց իր
անընդհատ գալիս է փողեր տարբեր ձևերից, որովհետև ինքը բոլորի համար որ տալիս է, բնականից գալիս է իրան։ Դե այստեղ ջրհոսը միֆոլոգիայի ուրեմն մարդն է, որը ունի երկու անոթ։ Մեկի մեջ ուրեմն կենթանի ջուրն է, մյուսի մեջ մահացած ջուրը, այո։ Այստեղ պատկերացրեք, նրանք էլ ոչ միայն երկու տեսակի են, շատ տեսակի են լինում, անկանխատեսել են լինում, և այս ջրերի իմաստը նրանում է, որ նրանք ապահովում են սա էլ, ինչ-որ հոսք, գիտության հոսք, փողային հոսք, ընկերական շրջապատում իրենց դրսևորելու, ու այդ ամեն ինչի մեջ իրավիճակում ընդհուպ կարգավորում հենց էլի ելնելով այդ հոսք ջուր երկու հասկացողություններից, նույն ընդունված հասկացողությամբ, հա, մահացած ջուրը ինքը խնդիրները բուժում կարգավորում է, իսկ կենթանի ջուրը արդեն կարգավորված վիճակը առաջ է տամ, հենց ստեղից ջրհոսի ուժ, այսինքն ինքը և կարողանում է իրավիճակը կարգի բերելու էներգոինֆորմացիոն պոտենցիալը տալ, և հետո առաջ տանել սահմանը։ Դե հեղափոխությունները, որ ինքը անում է ինչի համար, լավացնելու համար, վերափոխելու համար, վերածնունդի մեծ, ավելի առավել բարձր մակարդակն է սա։ Ու դրա համար ինքը կարող է ցանկացած բանի, եթե նայենք ֆինանսի ասպարեզը, չունենալով ֆինանսի ձգտելու հասկացողություն, բայց ինքը չեղած տեղից ցանկացած բանը կարող է ստեղծել բիզնեսի աղբյուր։ Այո, կարող է։ Դա բավական խելացի մարդ է, կարողանում է կողմնորոշվել, անկանխատեսելի, անսպասելի բոլորի համար հանկարծ հարստանալ։ Եթե դու ամբողջն ես դիտարկում, ամբողջն է քեզա դիտարկում։ Եվ վերջապես ձուկ, այստեղ նայեք, ընդհանրապես, եթե որևիցե բան ինձ համար, կամ յուրաքանչյուր աստղաբանի համար պարզ չէ, տվյալ մարդու քարտեզի մեջ չկարողացար ինչ-որ բան հասկանալ, փորփրեցիր, ասում են գտիր ձկան նշանում կամ վերջի 12-րդ տանը, այնտեղ փակված է, փորի գտի, այսինքն ողջ զոդիակի կենթանակերպի, կարծես, պահեստը, որտեղ գցում են ու մոռանում են, ինքը այնտեղ պահված է, պետք է գնալ, փորել և գտնել, այսինքն ենթագիտակցությունն է առաջինը ձկների համար, Նիպտունը, ենթագիտակցությունը, և անգիտակից ռեակցիաները մարդու, այստեղ ջրի նշանը էլի, և այստեղ եթե լարված են լինում, գայթակղություններն էլ այստեղ ավելի ուրիշ են, ինչու ոտև Յուպիտերը և Նիպտունն են, այնտեղ աղեղնավորումել են առաջինը Յուպիտերը, հետո Նիպտունը, իսկ այս Նիպտունն է առաջինը, երկրորդը նաև Յուպիտերը, այդ գայթակղության գաղափարը այստեղ էլ կա, սրանք էլ գայթակղվում են թմրանյութերով և ոգելիչ խմիչքներով։ Եթե չեն օգտագործում ստեղծագործական կյանքում, այսինքն ինչ է անում այդ գայթակղությունը այլ բաներից օգտվելով ուրախության ապրում տանելը, հա, ինչի համար, եթե բնականից հենց ձուկի նշանը ուրախություն ապրելը եղավ, ինքը էլ կարիքը չի ունենում արհեստական տարբերակով դա ստանալու, այո, ու քանի որ սյուն գաղափարը հաջողության հավաքելու ձուկի ուրախանալ գովազդելն է լավը, հենց դրա համար ինքը պետք է դա կատարի, որ արհեստականորեն դրա կարիքը չունենա, ու ոչ միայն դրա կարիքը չունենա, երբ որ դա կատարում է, իր հաջողությունները գարցա, թե ֆինանսական, թե շրջապատող աշխարհի հետ կապի, թե իր ստեղծագործությունը բացելու, ու շատ դեպքերում մենք տեսնում ենք ձկներին հաջողության հասնող գովազդի ասպարեզում։ Նրանք շատ արտակարգ, տաղանդավոր մարդիկ են արվեստում,
նրանց նվագողներ, կոմպոզիտորներ, այո, ցանկացած բան, ինչ որ տալիս է ուրախություն, այո, արվեստ, արվեստ, շատ տաղանդավոր մարդիկ են, բայց նաև նրանց հոգում այդ Նեպտունը տալիս է վախեր, նրանք մի քիչ թույլ մարդիկ են, ավելի մեծ կամքի ուժ չունեն, դրա համար կյանքի իրականությունը տեսնելը նրանց համար ցավոտ է, կամ պիտի ամբողջովին ստեղծագործ մարդ լինի, որ օրինակ ձկներին շատ ստեղծագործ մարդ է, եթե մի քիչ թվում է, թե հոգեբանական պրոբլեմներ ունի, իսկ ձկները մեծամասնություն ունեն հոգեբանական պրոբլեմներ, այնտեղ հա պետք է բանան, եթե ունի, այսինքն ինչպես ժողովրդում են ասում, ցնդած արվեստագետ ընդունելի է, բայց մնացածը բոլորը ընդունելի չէ, աշխատել է պետք ինքը իր վրա, իսկ ինչ պետք է անի, կասի Ռուբենը։ Նախ ասեմ ինչու համար է այդպես, նայեք, մենք հասանք վերջին նշանին, հա, եկավ շրջապտույտը փակվեց, իրականում շրջապտույտ այ հենց փակվել հասկացողության գաղափարն է ցույց տալիս բացական ու աշխատացնում բացական, դրա համար պետք է շարժ են, որ թվում է չկա շարունակություն, բայց եկեք հասկանանք, նոր շարունակությունը, այսինքն հաջորդ քայլը, դա մնացած նշաններն են նորից խոյով սկսող, այսինքն ուրեմն ինչը պիտի ձուկը իր մեջ առաջի քայլը ակտիվացնի, որ այդ թույլ բաները կարգավորեն, գնալ նորին, այսինքն խոյի հաճախականությունը սկսի իր մեջ աշխատացնել, հետո նոր մնացածը, իսկ սովորական կյանքում դա այն է, որ ինքը, հա, ինքը իրեն այդ մեծ հզոր լավ արվեստագետ, քանդակագործ, երգիչ, կոմպոզիտոր ու ինչ որ կա արվեստի բոլոր ասպարեզներում կան, հա, իրանք այդ ամեն ինչը, քանի որ ինքը հասնում է, պիտի շրջապատում փորձի տեսնի մյուս տաղանդավոր մարդկանց ու շփվի իրանց հետ, այո, մենք լինի առաջի, երկրորդ, երրորդ, այսենց գնում են, սարսափելի ներփազգաց են նրանք, դրա համար շատ էմոցիոնալ եւ ներփազգաց, դրա համար կյանքի դժվարությունները չտանելով իսկապես կարող են եւ շեղվել, կտրվել, բայց նայեք բիզնեսում, եթե ուզում են փողի առաջնայնությանը տալ, կարող են հասնել սենց անսահման հաջողություններ, նորից եմ կրկնում, շրջապատում տեսեք տաղանդավոր մարդկանց ու իրանց հետ ընդհանուր գործ արեք, այ սա հենց այդ իրանք ունեն, քանի որ իրանք տաղանդավոր են այդ արվեստի ասպարեզում ու բոլոր առումներով, կարող են հենց այդ մարդկանց շատ հեշտ գտնել, իրանք այդ ունենալով այդ ներքին բնազդը, գործի մեջ համախումբով մտնել, հիասթափող են ուղղակի շատ, այն եթե չհիասթափվեն, գնան մարդկանց մոտ, ոչ թե մեկուսանան, ամեն ինչ նորմալ կլինի, բնականից ավարտին հասած վիճակի շարքի առումով գալիս է նորից հասկացողությունը, այո, թույլ տեղը դա է, այո, պիտի աշխատել կարգի բերման վրա, ասեցի, ձեռք բերեք փոփոխության գաղափարը, տվեք ուրախությունը, գտեք արվեստի մարդկանց, ոչ միայն արվեստի մեջ, այլ տաղանդավոր մարդկանց ամեն մեկին իր բնագավառում, հա, ու փողի պահով այստեղ էլի Վեներան էր, չէ, իրատունը, Նեպտուն, Յուպիտեր, ղեկավարները, մեր էներգոինֆորմացիոն դաշտում իրանք փողի հաշվարկի ժամանակ օգտվում են Վեներայի ուժից, Դևիներան, հա, փողի ուժն է, հա, բոլորիս համար, չէ, իրանց օգտվելու առաջին դաշտը փողի համար է, դա իրանցը ճիշտ է, Յուպիտեր, խի Յուպիտերը իրանց չի օգնում փողի առումով, հա, Վեներան էստեղ ձկներում իրեն շատ լավ է զգում, այդ իմաստով եմ ասում, որովհետև ասենք ինչքան է որ գլխավորն է Յուպիտերը, բայց իրանց հենց բարձացնում է, ես եմ որ կամի աստիճանի, հա, ցուցած հիշում ենք, չէ, Յուպիտերը, նաև քանի որ ցուցադրական կամ հրամայողի, այ երբ որ դա ակտիվանում է, հենց դա էլ իրանց, հա, ճամփի կեսին մցնում է, դանդաղացնում է, իրենց առաջ խաղացումը, դրա համար իրական պետք է օգտվեն իրանք հենց Վեներայի հասկացողությունից ուժային դաշտում,
հաջողության հասնելու համար։ Ամեն դեպքում իրանք ամենագեղեցիկը ստեղծողն են։ Վեներան պետք է աշխատի, իսկ փողը կգա։ Վեներան ինքը փողն է։ Ահա։ Այդ ձեռի վրա հիշացնենք ափի այսը։ Մեջ բութ մատի հատվածը, այո, ասենք այդ օրինակը ասել եմ, ինքն բնական է, որ քորա գալի։ Համի, եթե կարող եք ինքներդ քորում եք Վեներայի տունը, հա, փող գալու դաշտ, կամ եթե վերցնում ենք Մերկուրին, այսինքն նորություն, նոր փող գալը, հա։ Հա։ Եթե հին փող ունեք, որ ստանաք, ապա ձեռի ափը Վեներայի հատվածը։ Եթե նոր փող գալու հաշվարկները, ապա եթե տալիս ես աչնա քոր գալու։ Չէ, դա ձախն ենք մենք քորում, թող ձախը տեսնեն, ու քորում ենք Մերկուրին, հա, ու արևը, այսինքն արևը կենտրոնում դու ու Մերկուրին ճկույթը տեղեկատվություն նորը կոնկրետ քեզ բերելու համար։ Հետո անցանք, քորում ենք Մարսի հատվածը, հա, գործողություն, գործողություն ակտիվացումը տվեցինք, հա, հետո անցանք արդեն լուսնի հատված, այսինքն նյութականացրեցինք, ու հետո այդ նուրբ դողը զգում ենք։ Լավ, փորձենք։ Նում էս այսօր այսքանը, հետագայում էլի կմտածենք, էլ ինչի մասին ձեզ պատմենք, որ ձեզ հետաքրքիր լինի, համել պրակտիկ, որ կարողանաք օգտագործել։ Տեսակ այսօր ինչքան շատ պրակտիկ խորհուրդներ տվեց Ռուբենը։ Ու նաև աստղագիտությունը պատրաստի բանալիները, որը որ մարդը պետք է վերցնի ու կիրառի, ուղակի չմնա դրա ծրագրային ազդեցության։ Այո, ծրագրային ազդեցության տակ երբեք պետք չի մնալ, պետք է շարժուն լինել, կարողանալ պատրաստ լինել ամեն ինչ վերափոխել, աշխատել ձեր վրա։ Ու հենց այդ հասկացողությունից օգտվելով կապ չունի դուք ինչ նշան եք։ Ենթադրենք հիմի որ ամիսն ենք։ Հիմա սեպտեմբերն է։ Նշանը կույս, կույս։ Այսինքն այս պայծառությամբ հասկանանք, որ պիտի ջանասիրաբար աշխատանք կատարել այս ամսվա հաճախականությունը, որպեսի տեղի ունենա։ Հատկապես հիմա արևն ու մարսը կույսի նշանում են, ամենաաշխատունակ ժամանակաշրջանն է, և մարդիկ կարող են իրենց այն գործերը, որոնք նախկինում էին սկսել, հիմա ավարտեն, իսկ նորը սկսել, արդեն ես անցնում եմ մյուս դասին, իմ հաղորդմանը։ Լավ, ամփոփում ժամանակաշրջանը բարենպաստ է կարծրատիպերից թոթափելու համար, աշխատելու, սովորություններից ազատվելու համար, որ նորը բացվի, թե չէ հնի մեջ մնալը չկանք ուղակի, նորը բացենք ու լինենք։ Շնորհակալություն, ցտեսություն։